I am about to explode. The president does not want to understand our present situation. Mr. Vice President, please calm down. All the president wants is peace. If we have peace between Arabs and Israelis, between Pakistan and India, between Azerbaijan and Armenia, how are we going to sell weapons? We need war. Is Armenak Araratyan here? Yes, sir. Good. Bring him in. Hi, Doris. Call Mr. Cunningham at the AWC Oil Company and tell him to see me before going to Azerbaijan. Thanks. Ինչ ես ինձ Գլենդելից Վիետնամի բերի Վաշինգտոն դիզանի վերնես ինչ արես, հա, էս էլ մի մտակ։ Իսկ այդ ո՞վզն է։ Այո, please feel at home. Ես ոչ ֆիլ եմ ու ոչ աթոմ։ Պարոն Աչօղլու, good morning-դ ո՞նց է, how are you-դ լավ է, ո՞նց ես, դե ինչ առողջ ես, խիզան լավ է, հա, ես էլ անգլես գոնե առաջացի, նայ, 1, 2, 3, 4, ընկնես որ, 5 ու 6 ու 7, ինշալլահ երթաս heaven։ Ես ոնց եմ ասում, this is your hand, bullshit, son of bitch։ Ինչը լավ բաներ եք ասի, գոց եմ արի։ Go to hell, ուտի քեզ քե։ Բլբլի պես անգլերեն եմ ջարդում։ Ամերիկացի եմ էլ լինել ինչ օրով։ Պարոն Արմենակ Արարատյան, ծանոթացեք, խնդրեմ, Մստր Բիլ Չեսման, Ամերիկայի vice president-ը, այսինքն պրեզիդենտի տեղակալը։ Իսկ vice president-ն է։ Այո։ Ոնց են ասում ուրախ եմ ծանոթանալուդ համար։ Pleased to meet you, sir. Ինչ որ ես ասեց։ Ինչպե՞ս եք, պարոն Արմեն Արարատյան։ Հայրենը որտեղից գիտես։ Ես Հայաստանում ամերիկյան դեսպանատան աշխատող եմ եղել։ Հա, հայերենը Երևանում ես սորվի։ Ոչ, լեզուն ես սովորել եմ CIA-ի դպրոցում։ Մգամ CIA-ում հայերեն ես սորվի։ Յա։ Ոյ, բարի չալա։ Դες որչափ են հայերին սիրում։ Ուրեմն, էն հայերն որ գալիս են ու գրել կարդալ լավ չեն կարա, լավ է դա CIA դպրոցը։ Ասում եմ, ձրի են դաս տալիս։ Յա։ Ոյ, բարի չալա։ Հաց էլ են տալիս։ Ասում եմ, դու էլ ես հայերենը CIA-ում սորվի։ Ոչ, ոչ, ես հայերենը ծնողներից եմ սովորել։ Հա, ծնողք է CIA գնացի։ Ոյ, բարի չալա։ Պարոն vice president, Այո։ ասում եմ, բացի քեզնից, Հիրուշն էլ ո՞վ է հայերեն իմանում։ Այո, յոթ հոգի իմ դասընկերներից խոսում են հայերեն և աշխատում են այստեղ։ Նրանցից մեկը Մայքլն է, պալատի պահակախմբի պետը, նա իմ ամենամտերիմ ընկերն է։ Հա։ Դե ինչ, պարոն Արմեն, մենք կարծում ենք ձեզ հետ համագործակցենք։ Հա։ Այո։ Ուզում եք ինձ հետ համագործակցեք։ Այո։ Չլինի ստոտ բյուջեն պակսելով շվարել են իմ չնդրղա դոլարից վրա։ Ասում եմ, ես 1 դոլար փող ունեմ, թե իստով ձեր բյուջեն ու վիճակը 22 պարտքամ։ Դուք մեզ ճիշտ չհասկացաք։ Մենք ենք ուզում ձեզ փող տալ։ Նվիրատվություն եք անում։ Այո։ Հարցն այն է, որ դուք շատ նման եք մեր պրեզիդենտին։ Հայերեն ասած, ճիշտ խնձորը մեջտեղից կիսած։ Ասա ճիշտ, երկու դարա ջղտլակ ախպերներ։ Այո, այո, զույգեր։ Տեսնում ես, ոնց է բլբլի նման հայերեն ջարդում։ Հա, ասում եմ, չլինի նանը զույգ է բերի ու չենք իմացի։ Հա, կարող է։ Սովի տարիներին նանս տվել է ամերիկացիոց տարել է։ Հիմի, իսա միամիտ ամերիկացիոց սվարել է ու հեծնել է։ Ճարպիկ հայը ինչ ասես կլինի։ Ասում եմ, ախպերս էլ է Ամերիկայի պրեզիդենտը։ Այո, այո, հատկապես եթե սարեցի լինի։ Բարի քալա, այդ հայերը որտեղից այսօր բլբլի նման ջարդում է հայերենը։ Շարապս ո՞րն է։ Արմենակ, այսինքն լռիր։ Պիտա ինչ ես ասում, լռեմ, չես ամչնում, հա։ Ես պրեզիդենտի ջղտլակն եմ, հա։ Կտամ գլուխը կթռցնեմ, հետո կտամ կախաղան կբարձրացնեմ, հա։ Պիտա որչափ ջուրիատ ունես, որ ինձ ասում ես շարա։ Կտամ շալլախտան հաճկը տալի պրճկված, հա։ փայլոսը դռնից մտցրի, հա։ Պատճառ ունեի։ Պատճառ ունես։ Պարոն Արմեն, Այո։ Ես լսել եմ, որ դուք ձեր կորցրած որդուն եք փնտրում, այնպես չէ՞։ Այո, այո, պարոն Չերչիլ, պարոն Չեսմա։ Կարապետս ղուրբանն է տան վեկալա գրգեցի Գլենդելի դոկտորության դպրոցը դոկտորը։ Ասում են, իսի դոկտորներու մար փուղն ու հողը մեկը։ Իտա չալամեդանի ջիպորներն ու գողերն իջա, որոշ դոկտորների մոտ հարադենա։ Համա պարոն Չեսման, 2 տարի նամակ չէ գրի, չեմ գիտի որ դենա։ Տարնոներն էլ չեմ գիտի։ Էս անտեղ, Գլենդելն էլ տեղ չմնաց որ մանչ։ Անհոգ եղեք, պարոն Արմեն, անհոգ եղեք, մենք նրան կգտնենք։ Զորանաս, պարոն Չերչիլ, զորանաս։ Միստր Չեսման։ Այո, Չեսման։ Պարոն Չեսման, թող ես տեղից դիր ու նշանը տամ։ Տվեք Քյաթի, նա կորցրած մարդկանց գտնելու գործում վարպետ է, Քյաթի։ Շնորհակալ եմ, տիկին Քյաթի։ Ասում եմ, լավն է, հա, շատ լավն է։ Հիանալի։ Ասում եմ, գրում ես։ Այո, այո։ Հա, լավ սիրտ ունե։ Կարապետս ղուրբանն է թամ, գրի։ Ոնց որ իզա Գլենդելի խուրմի ծառերի նման բոյլամա բոյուր է։ Քլինթ Իսթվուդի սիրուն չլնե պակաս չէ։ Ինձ նման էլ փալևան տիպ ունե։ Գրում ես։ Այո։ Կարապետիս մոտ Շվարցենեգրոն ով է։ Ո, պարոն պրեզիդենտը դրսում է։ Մայքլի պալատի պահակի ղեկավարների հետ զրուցում է։ Քյաթի, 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 Այո։ Խնդրում եմ Արմենին տանես քո գրասենյակը, այդպես ավելի ճիշտ կլինի։ Ես 5 րոպեից կվերադառնամ։ Շատ բարի, պրեզիդենտ։ Շատ լավ։ Ես ուզում եմ այս պրեզիդենտին տեսնել, որ չանգետ սիրուն է, շատ եմ լման է, հա։ Ինչպես ուզում տեսնել նրան։ Ուզում եմ մեկի չմիշ նրանից մարդու ղրկեմ։ Պարզ է, պարզ է։ Արմենակ, դա հետո։ Հետո, Արմենակ, դա հետո։ Հիմա խնդրեմ, եկեք անցեք իմ գրասենյակը, ահա այստեղ։ Հա, գրասենյակ, մի բան եմ ուզում ասեմ, Մոնիկան որտեղ է։ Մոնիկան։ Մոնիկան ով է։ Մոնիկան լավ սեքսի։ Տեր Աստված, սրա մտքին ինչ-որ բան կա, հա։ Արմենակ, Մոնիկան այստեղ չէ, նա գնացել է, այստեղ չէ։ Այ Մոնիկա, էրե Մոնիկան է, Մոնիկա, մի իստեղ, եստեղ։ Նա Արի։ Մոնիկա չէ, դա ուրիշ է, Մոնիկան չէ, Արմենակ։ Մոնիկան է, ո՞նց Մոնիկան չէ։ Մոնիկա, արի։ Արմենակ, խնդրում եմ, մի բղավիր։ Հա։ Անհարմար է, պարոն պրեզիդենտը դրսում է, կլսի։ Ես որ Մոնիկային սիրեմ, պրեզիդենտը չի ջգրվի։ Անչը չի անի։ Պստիկ որ գայք, դե ինչ որ գտնում եք միասին կիսում եք։ Կեսն ինձ, կեսն իրան, կեսն ինձ, կեսն իրան։ Լավ, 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 հասկանում եմ, Արմեն, բայց հիմա խնդրում եմ, եկեք անցեք իմ գրասենյակը։ Ես սոված եմ, շատ սոված եմ։ Ոչ, ասում եմ, եկի սոված եմ։ Սոված եք, սոված եք։ Գիտեք, այնտեղ սուրճ կա, խմորեղեն կա, թեյ կա, ուտեք, կխմեք, կհանգստանաք։ Կարագ էլ կա։ Կարագ, չգիտեմ։ Գետինը մտնես քո հյուրասիրությունովը։ Գլխին ադեմ, յանի վայս պրեզիդենտին վայս օգնականը։ Ո՞նց են իսը դրվի իստի։ Չգիտես էլ ինձ է։ Մգամ իստի կարագը քուփոնովը տարոնովը։ Հա? Ոչ։ Կլնի, կլնի։ Թե իզա հայ դուքները կապի են, հենց հեգուսվան է սովքը։ Գլենդել երկիրը պարտական է հայ դուքնդարներում։ Արմենակ, հասկանում եք, Գլենդելը, մի րոպե վեր կացրեք։ Հա։ Հիմա ես ձեզ բացատրեմ, դուք Գլխարտստու։ Արմենակ, ձեր ասած այդ Գլենդելը գտնվում է Ամերիկայի նահանգներից մեկի, Կալիֆոռնիայի մեջ մի փոքրիկ քաղաք է։ Իսկ հիմա մենք գտնվում ենք Ամերիկայի մայրաքաղաք Վաշինգտոն DC։ Ոչ, մենք բա որ ես բզումցա։ Ոչ, Վաշինգտոն DC։ DC Պարսկաստանի մնացի։ Հա, լավ, հանգաճարը դες ինչ եմ ասում։ Բան սուրի, որս չեմ կան։ Կալիֆոռնիան Ամերիկայի քաղաքներից է։ Հետո։ Ամերիկանի Գլենդելի քաղաքներից է։ Գլենդելն է նոր Հայաստանի մեջ եղել է։ Էլի դա բանը չասես ա։ Քյաթի։ Էլի եկա, բա ինչ անեմ։ Նա դեռ այստեղ։ Նա դեռ այստեղ է։ Ասում եմ, գնա ինձ դու աշխարհագրություն սորվի։ Բիսավատ, երբ որ մենք գալիս ենք, ասում ենք գնացեք Գլենդել, չին ասում գնացեք Ամերիկա։ Պարոն Չերչիլ, ստու գործից դու սարայի թա։ Հա։ Ասես պարոն Չեսմանը իստի է, թե չէ կոսեի Գլենդելին անպատել յանիչ։ Հա։ Աշխարհագրություն դու պատմությունը զերո է։ Չես ամչնում։ Պարոն Արմեն, Այո։ Խնդրեմ, անցեք կողքի սենյակը։ Ո՞վ, ես։ Այո, դուք։ Այո, այո, պարոն Արմենակ, խնդրեմ, հանեցեք, հանեցեք, ես ձեզ կուղեկցեմ։ Որջան ջղային է։ Այո, այնտեղ նոր հագուստներ կան, հագնեք անպայման։ Երկրորդ դուռը աջից։ Լավ, լավ։ Ես այսօր պրեզիդենտի հետ կարևոր խոսելու բան ունեմ։ Պարոն վայս պրեզիդենտ, խնդրում եմ, աշխատեք մեղմ լինել։ Հարցն այն է, որ պրեզիդենտը չի անդրադառնում նրան, որ մեր երկիրը ամենախոշոր զենքի զինավաճառն է։ Մեր զինագործարանները կախված են կիսազարգացած և նավթ ունեցող երկրներից։ Հիմա, որ պրեզիդենտը խաղաղություն է ուզում Իսրայելին և Պակիստանին, արաբներին և Հնդկաստանին, Ադրբեջանի և Հայաստանի համար, մեր զինագործարանները և հսկա կորպորեյշնները, ինչպիսին են կոնգլոմերատը, մտահոգված են այդ իսկ պատճառով։ Հետաքրքիր է, ինչ է նրանց ուզածը։ Հարցն այն է, Քյաթի, որ յուրաքանչյուր նավթ արտադրող երկիր, ինչպիսին է Ադրբեջանը, ունենա 2 բիլիոն դոլարի երաշխիք։ Իսկ Հայաստանի վիճակը ինչ պետք է լինի, եթե Հայաստանը նավթ չունի։ Չունի, չի առնի։ Պարոն վայս պրեզիդենտ, դուք հայ ժողովրդի պատմությանը, նրա սխրագործություններից անծանոթ եք, այո։ Դուք չգիտեք, որ հայը աշխարհի որ ծայրում էլ լինի, կրիտիկական պահերին իր երկրի համար ոչինչ չի խնայի։ Առաջ Հայաստան, հետո նոր կյանք։ Ուրեմն ի վիճակի են զենք գնելու ձեր այդ հայերը։ Ուրեմն փամփուշտների տարափ պիտի տեղա։ Փամփուշտների անձրև երրորդ երկրների համար, իսկ դոլարի անձրև մեզ համար, Քյաթի։ Oh, Mr. President is coming. Good morning, Mr. President. Good morning, Bill. Mr. Texas. Good morning, Mr. President. Good morning, Kathy. How are you? I'm fine, thank you. Mr. President. Yes. I have a letter for you from our friends, the corporation friends. Put it here, please. Please. The bosses of the big corporations have requested to have a meeting with you regarding Azerbaijan. Bill, read my lips. No more war. But, Mr. President. Bill, today is Sunday. We will talk tomorrow. Okay, Mr. President. Goodbye, Bill. Goodbye, Mr. President. In my library, please. Thank you. Oh my God! Oh my God! The president is shot! Oh my God! Oh my God! Hello? Hello, Michael! Michael, do you hear me? Michael, are you there? Michael! Someone shot the president! What? Michael! Michael! Calm down! Put it down! Oh my God! Can't believe it. Շշ, լռիր։ Միայն հայերեն խոսիր, ուզում ես աշխարհը խառնվի։ Պիտի լռենք, Քյաթի։ Ես հիմա կզանգեմ դոկտոր Գրինբերգին, նրա կլինիկան մոտ է, կասեմ անմիջապես ամբուլանսով գա և ոչ ոքի ոչինչ չասի։ Դու էլ Մայքլի հետ միայն հայերեն խոսիր, պարզ է։ Պարզ է։ Մայքլ, Մայքլ, լսում ես ինձ։ Ես եմ Քյաթին։ Անմիջապես վեր կացու արի։ Պրեզիդենտի վրա մահափորձ է կատարված։ Եվ ոչ մեկի ոչ մի խոսք, լսում ես։ Շտապիր, Մայքլ։ Մարմինը շարժվեց։ Ուրեմն դեռ ողջ է։ Քյաթի, առայժմ ոչ ոք ոչինչ չպետք է իմանա։ Բացի առաջին տիկնոջից ոչ ոք ոչինչ չպետք է իմանա։ Ընտրությունները մոտ են և մեր կուսակցությունը չի կարող ռիսկի դիմել։ Իսկ եթե պրեզիդենտը մահանա, Ինչ կլինի։ Առայժմ ավելի մեծ պարտականություններ ունենք։ Ես պետք է պրեզիդենտի փոխարեն երկրի գործերը ամենասառնասրտությամբ վարեմ, և դուք էլ իմ տեղակալը կլինեք, Քյաթի։ Ջոնը և Քևինը եկան։ Ահա Մայքլն էլ է գալիս։ Այո, այո, նրանք ստացել են իմ կարևոր կարգադրությունները։ Նստիր, Քյաթի։ Ապրես, որ Արմենին գտել ես։ Ապրես, հիմա կարելի է Արմենին ցույց տալ ժողովրդին, այո, այո, նրա դեմքը ժողովրդին և թղթակիցներին։ Գնա Արմենի հետևի դռնից բեր ներս, բայց զգույշ, որ ոչ ոք ոչինչ չտեսնի։ Բարեբախտաբար սա առանձին շենք է և պրեզիդենտը իր ընկերներին տեսնելու համար է օգտագործում։ Ամբողջ շենքը մեր հսկողության տակ է, առանց ինձ տեղեկացնելու ոչ մի ինֆորմացիա այստեղից դուրս չգա։ Պարզ է։ Michael, round up everybody in the building. Did you find the assailant? I think I know who did it, but don't tell anybody what happened. Everybody must shut up. Hello, Dr. Greenberg. Take care of everything, please. Հա, գործ ունես, ես եկա։ Պարոն Աչուղը, ո՞նց ես, լավ ես։ Ասում եմ, ինչ է։ Ինչ լավ է, որ դուք այսօր այստեղ եք։ Դուք կարող եք մեզ շատ օգնել։ Հա։ Այո, այո։ Ինչ է։ Ասում եմ, ինչ որ ասես կանեմ, մենակ Կարապետից գտեք։ Անհոգ եղեք, անհոգ եղեք, պարոն Արմեն։ Ես ձեր որդուն գտնելու համար արդեն զանգել եմ։ Ղուրբանդ երթամ։ Քույրս մասնավոր ոստիկանության գործակալության պետ է։ Քրոջդ ղուրբանն էլ երթամ։ Պարոն Արմեն։ Այո, քու քրոջ ղուրբանն էլ երթամ։ Պարոն Արմեն։ Այո։ Պարոն Արմեն։ Այո։ Ուրեմն լսեք։ Պրեզիդենտական ընտրությունները մոտ են և ես ու պրեզիդենտը երկրորդ անգամվա համար թեկնածու ենք, սակայն դժբախտաբար պրեզիդենտը հիվանդ է և կոկորդը խիստ բորբոքված, նա չի կարող խոսել։ Ուրեմն այսպես, ես պրեզիդենտի փոխարեն կկարդամ ճառը, իսկ դուք կկանգնեք իմ կողքին և կխաղաք անխոս պրեզիդենտի դերը։ Յանի բաբաձին, մգամ չալի չափին եմ, պարոն չես մատ։ Հա։ Փոխարենը դուք լավ կվարձատրվեք։ Հա։ Այո, այո։ Աղորհի քո հորը։ Մենք ուզում ենք Հայաստանում շատ բարեկամներ ունենալ։ Դուք և ձեր տղան մեզ շատ կարող եք օգնել։ Եվ փոխարենը դոլար կաշխատեք, դոլար, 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 լավ է, լավ է, օրհնի քո հորը։ Հայաստանը պատմության ընթացքում եղել է արևմուտքի և արևելքի խաչմերուկ։ Ստրատեգիական տեսակետից էլ Հայաստանը ամուր բերդ է։ Հանքերի առումով էլ Հայաստանը շատ հարուստ է և մենք գիտենք նրանց գոյության մասին, որից դուք կարող է անտեղյակ լինեք։ Թե դուք հանքերի մասին այդքան գիտեք, ու չեք ուզում դուք էլ օգտագործեք։ Հարցն այն է, որ հայերի անշահախնդիր հայրենասիրությունը թույլ չի տալիս, որ որևէ մեկը այդ երկրից օգտվի։ Հա, մենք իմացել ենք, որ երբ որ օտարներին մի քիչ իրավունք ես տալիս, քիչ-քիչ երես են առնում, ուզում են մետաղ փալան դնեն վրեդ ու սար դնեն ու հեծնեն։ Մի քիչ էլ որ չես խոսում, ուզում են երկիրը վեր տանեն։ Ի դու մայր խաչով տալիս ենք դուրս ենք անում։ Ես այդ կոմունիստների կրկնից վրա բերիկ բարո չրչիկ չես ման։ Թե այո, ոչ արևելքը և ոչ էլ արևմուտքը չեն կարող Հայաստանին իբրև գաղութ նայել։ Նույնիսկ այն ժամանակ, երբ Հայաստանը եղել է մեծ տիրակալների ազդեցության տակ, նրա հետ վարվել են որպես մեկ դաշնակիր երկիր։ Նման դեպքում Հայաստանում գործեր դնելու համար հենց իրենց տեղացիներից է պետք օգտվել։ Այո։ Ուզում ես ասես, որ ի տուն մարոր հայերը լավն են ու օտարներին չեն ենթարկվում, պիտի փողի զորով ու իրանց միջոցով պարտադրես, որ իրանց ժողովրդին ու երկրին դավաճանի են։ Ոյ, բարի ջան, լավ ես մտածում։ Լավ ես մտածում, բարի ջան։ Լավ, հանգաճարա պարոն չես մատես ինչ եմ ասում։ Էդ երազ որ իմ մարու տղիս մարը տեսնում ենք քումար գործ ենք ու մեր երկրին դավաճան ենք ու մեր ժողովրդին վատություն անենք, նանիդ մարիլա։ Եկալ եք ձեր պրեզիդենտի ինչ որ վեր կարասում է։ Հանգստացեք։ Դուք մեզ ճիշտ չհասկացաք, մենք ձեզ Հայաստանի համար չէ որ ուզում ենք, մենք ձեզ մեր երկրի համար ենք ուզում օգտագործել։ Հա, ուզում ես որ ձեր երկրին դավաճան է։ Հա, պի հագնեմ, լավ է շալվարս չհանեցի։ Մենք ուզում ենք ձեր միջոցով մարդկանց խաբել։ Յանի գլխները եղել։ Հա։ Մի բան։ Իդա գործի մեջ դուք լավ ուստա եք, պարոն Չեսման, հա։ Շատ ավելի, շատ ավելի ասում եմ։ Պարոն Արմեն։ Այո։ Քանի Սենատը արձակուրդի մեջ է, դուք կարող եք լավ ուտեք և լավ քնեք։ Շնորհակալ եմ։ Լավ բան է, ուտելն էլ է լավ, քնելն էլ է լավ։ Պարոն Չեսման, Այո։ կարծում եմ Պարոն Արմենակը մի քանի ձեռք լավ ընտիր հագուստների կարիք ունի։ Հագուստների, Բիժանին զանգիր, Բիժանին գիտես։ Բեջան, Այո, իհարկե։ Բեջան հայ է, հա։ Արմունակցի է։ Պրեզիդենտը պետք է լավ հագնվի, լավ ուտի, լավ խմի, լավ քնի և լավ Մոնիկա! Այ պրեզիդենտը լեղը ինչ լավ գործ է։ Երբ որ գնացի մեր գեղը, ամենին կոսեմ կա Վաշինգտոն DC պրեզիդենտ։ Մենք հայերս էլ ծովել ենք պրեզիդենտ ըլլելու, մա։ Մենակ պարոն Չեշման, մեկ բան եմ ուզում հարցնել։ Արագացրեք։ Ասում եմ, թե հանկարծ First Lady-ն նահանգ ժամանակ Այո։ սիրտն ուզեց ու սոլաղս եկա, ես նորից պիտի պրեզիդենտական պարտականություններս կատարեմ։ Ոչ, First Lady-ն հիվանդանոցում իր հիվանդ ամուսնու կողքին է։ Հա, չէ, լավ, չեմ ուզում որ կա, իմ գայդին չէ, հանկարծ գործը բարակ եղերի գա։ Քյաթի, ես գնամ նախագահական ճառը պատրաստեմ, իսկ դու Արմենին ծանոթացրա պրեզիդենտական փոքր պարտականությունների հետ։ Bye bye, Mr. Armen. Bye bye, տովարիշ Չերչիլ։ Mr. Չեսման։ Mr. Չեչման։ Արմենակ, մնացիր մենակ։ Այ, ինչ լավ գործ է պրեզիդենտ ըլլելը։ Այ, ասում եմ, մեկ բան եմ ուզում հարցնեմ, ամոթ չլինի։ Այո։ Իմ հարաբերությունները Մոնիկայի հետ ո՞նց եք դասավորում։ Հա? Պարոն Արմենակ, Այո։ առայժմ շատ ավելի կարևոր գործեր կան։ Կարևոր զուան է։ Կարևոր զուան է, հա։ Մոնիկան պրեզիդենտական ապրանք է։ Իտա իմ մանն է, ինձ է հասնում։ Իսկ դու կարևոր գործ, կարևոր։ Հա։ Լավ, ուր ես ջղայնանում։ Քյաթի ջան, հիմի որ մենակ ենք, մի բան եմ ուզում հարցնել։ Այո։ Ասում եմ, էս եղոտ ու մեղրոտ գործով այդտեղ ո՞նց ես ճարի, հա? Ասա տեսնեմ, ով ես, ո՞նցից ես, որտեղ ես ծնվի։ Չլի, դու էլ CIA-ի ես, հա? Ոչ, ոչ, Արմենակ, ես CIA չեմ։ Հա։ Ես էլ քեզ նման ծնվել եմ Պարսկաստանում։ Հա։ Այո, 9 տարեկան հասակում ծնողներիս հետ Պարսկաստանից տեղափոխվել եմ Հայաստան։ Այնուհետև 15 տարեկան հասակում Հայաստանից ծնողներիս հետ տեղափոխվել եմ Ամերիկա։ Կրթություն ստանալուց հետո մտել եմ քաղաքականություն և մինչև հիմա, ինչպես տեսնում ես, քաղաքականությամբ եմ զբաղված։ Բանումդ ո՞նց է, Քյաթի էլի։ Իսկական անունս Խաթուն է։ Ի՞նչ։ Խաթուն։ Այո, Խաթուն է։ Նանես անունն է Խաթունի, ինչ լավ անուն է։ Օրվա հոգի հերս որ ձեն կուտար Խաթուն։ Չայ պի։ Իսկ ես կորորվե, շորորվե։ Խաթուն, բանը տրտի կաթուն։ Իսկ ես կորորվե, շորորվե։ Լավ, լավ, Արմենակ, բավական է օրորած, շորորած։ Հիմա անցնում ենք գործի։ Հա, ինչ գործ։ Ուրեմն, մի քանի կարևոր պարտականություններ կան, Հա։ որ որպես պրեզիդենտ պարտավոր ես իմանալ։ Օրինակի համար պրեզիդենտը ինչ պիտի իմանա։ Օրինակի համար, Հա։ առաջինը, ամենակարևորը, պիտի սովորես ինչպես քայլել։ Հա, գնա բանի քեզ, հա։ Ես այս օրորոցում վազում եմ, մգամ քայլել էլ է սովորեցնելու բան։ Դե ոչ, Արմենակ, ոչ, ուզում եմ ասել քայլել ինչպես պրեզիդենտն է քայլում, ինքը։ Մգամ պրեզիդենտը ո՞նց է քայլում, հա։ Պրեզիդենտը մոտավորապես այսպես։ Հա։ Նայ, Քայլի շատ պես։ նայ։ Ոյ, բարի։ Լավ թքի ձեռներ։ Կեցի։ Այսպես։ Ոյ, ինչ լավ։ Այ, այ։ Արի, լավ ես կայք, հա։ Այսպես։ Պարզ է։ Ի՞նչը։ Հիմա խնդրեմ ինքդ քայլիր։ Հա, պրեզիդենտի լման քայլ է։ Այո։ Հա, Խնդրեմ։ պրեզիդենտ։ ձեռքով կպցնեմ։ Խնդրեմ։ Ոչ։ Ինչ ես անում։ Ոչ, Արմենակ։ Վախեցա։ Ներողություն։ Ոչ, Արմենակ, ժպիտ, ժպիտ։ Հա։ Այդպես։ Լավ է։ Հիանալի է։ Ահա, տեսեք։ Շատ լավ։ Ուրեմն, փորը ներս, փորը ներս, ներս, կուրծքը դուրս, վիզը երկար, երկար, քիթը բարձր, աչքերը, աչքերը փայլուն, փայլուն, այդպես, թևերը թույլ, ոտքերը թույլ։ Ոչ, Արմենակ, ուզում ասել ոտքերը ուղիղ, Փորը ներս, կուրծքը դուրս, քիթը վերև, ժպիտ, աչքերը փայլուն, այո, լավ է։ Աչքերը, թևերը ուղիղ, այդպես, փորը ներս, կուրծքը դուրս։ Հա, էս ինչ անի։ Ուղիղ, ոտքերը ուղիղ, այդպես, ահա, ժպիտ, ահա, աչքերը փայլուն, գնացինք, գնացինք, մեկ, երկու, երեք, կոնքերով, կոնքերով, ժպիտ, մեկ, երկու, երեք, չորս, պտույտ, պտույտ, երեք, չորս, մեկ, երկու, երեք, չորս, մեկ, երկու, կոնքերով, ժպիտ, մեկ, աչքերը փայլուն, չորս, մեկ, երկու, երեք։ Չորս, ես կպարեմ 14։ Թե իզենց մագամ կոզես Սան Ֆրանցիսկոյից եկի։ Դա էլ ես հասցրել իմանալ, Արմենակ, հա։ Դե ուրեմն իմացիր, այս երկրում Սան Ֆրանցիսկոյից լինելը նույնիսկ պատիվ է։ Հռհ, պատիվ, գնա բանի թե։ Եթե ուզում ես, նույնիսկ ամուսին էլ կարող ես ճարել։ Ձեռը կտրեմ, լավ է, ընկերներս իստի չէ, թե չէ, գետինը կմտնի։ Պատոնիկ, դու պսակված ես։ Ոչ։ Պսակված չես։ Ոչ։ Չէ՞, դու ինդոնցից ես։ Չէ, հորս արը, թե ինդոնցից ես, ասա հորս արը, բան չեմ անի, մեկ էլ չեմ անի։ Բավական է։ Հա։ Բավական է, կակակին։ Հիմա անցնենք երկրորդ դասին։ Երկրորդ դասին։ Երկրորդ դասը նմանապես շատ կարևոր է։ Հա։ Երկրորդ դասը օդանավից իջնելն է։ Մեկը պրեզիդենտը ո՞նց է իջնում, բանաց է տալիս։ Ոչ, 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 պրեզիդենտը Հա։ դուրս է գալիս օդանավից և բուռն ծափահարությունների տակ, ահա այսպես, ժպիտը դեմքին, բուռն ծափահարությունների տակ, ձեռքի այսպիսի շարժումով շարունակում է իջնել։ Հա, իջնում է։ Տենց որ դու ես իջնում, Այդպես։ ճեպտարավիր, ես կիջնեմ։ Պարզ է։ Պարզ է։ Դե հիմա խնդրեմ դու փորձիր։ Հա։ Պրեզիդենտական կոդս դու տեսնես։ Ա, կոդը։ Խնդրեմ։ Պրեզիդենտը օդանավից Այո, հիմա ցած է գալի։ Այո, իբր իջնում։ Համաստի հետ նա վիրի։ Պրեզիդենտ հիմա կանգնած է օդանավի առաջ։ Այո, հիմա իջնում է։ Հիմա իջնում է։ Պրեզիդենտի։ Ծափահարություններ, պրեզիդենտը իջնում է։ Դեպի գոնի ներս։ Այդպես, լավ է, լավ է, լավ է։ Հիանալի է, կոնքերով, ժպիտով, աչքերը փայլուն։ Լավ է, լավ է, լավ է, հիանալի է։ Գիտեք, Եվան, լավ։ Ես այդ պրեզիդենտ եմ սնվի ու ինքս չեմ իմա։ Այս կարծես իսկական պրեզիդենտ։ Մենք հայերս են ծվել ենք պրեզիդենտը լինում, հա։ Խադը, Քաթի ջան, մի բան եմ ուզում հարցնել։ Ասում եմ, բդիս տակ ոչխար մորչխար են մորթելու, թե չէ։ Այո, որոշ արաբական երկրներում հնարավոր է, ինչու՞ չէ։ Հա, ասում եմ, այդ չալաղակներից լող մսերի կջոգես, կկոտորես, դիլիմը, դիլիմը, դիլիմ կանես, մստր չեսմանի հետ քաբաբ անեք, ուտեք։ Հա։ Եթե կարողանանք արաբների ձեռքից պոկել, խնդրեմ, կերեք։ Բա ինչ եղավ այդ հաց ու կարագը սոված սարքում եմ, սոված պրեզիդենտը չի տեսնում։ Արմենակ, ճաշը հետո, համ էլ պրեզիդենտը շատ չի ուտում։ Ես երբ եմ կերի, ես բան չեմ տեսել։ Լավ, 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 Արմենակ։ Հիմա անցնում ենք, հիմա անցնում ենք երրորդ դասին։ Էս դպրոցը դասամիջոց չունի։ Ա, դպրոցը դասամիջոց ունի, բայց երրորդ զանգից հետո։ Այդ երրորդ զանգն էլ 3 տարի հետո է գալիս։ Հա, հա։ Արմենակ, Ասա, ինչ։ Երրորդ դասը։ Ասա։ Շատ կարևոր է։ Երրորդ դասը թոստի դասն է։ Թոստ։ Այո, թոստի դաս։ Թոստ։ Հա, թոստ։ Այո, թոստ։ Թոստ, հա, թոստի հաց ես ասում։ Թոստի հացը լավ է։ Կարագ ես գցում, մեջ ես գցում ես, ցախ, հա, ցախ, ուտում ես, ինչ ես, համով է, լավ է, բարի շան, թոստ ես լավ է։ Հա, թոստի հաց լավ է։ Չես խոսում, Արմենակ, ասում եմ թոստ, թոստ։ Թոստ, թոստի հացը։ Ոչ, թոստ, այսինքն, թոստ, թոստը արտասահմանցի հյուրերի կենացը խմելն է, Հա։ ոչ թե թոստի հաց։ Շամպայնով։ Շամպայն ես չեմ սիրում, ա։ Ես մենակ գինի եմ խմում, էն էլ տղերքի է։ Պատումի, բան էլ է տալիս, օղի տալիս են, վոդկա։ Օղի։ Հա, վոդկա։ Ինչու՞ չէ, եթե ուզես։ Հա։ Ասում եմ, Ստալիշնայալնիա, էդ որ խմում եմ, վրերեն մեդարա պարսկական մածուկիար եմ մազանում, շանգուլում, մանգուլ եմ ընկնում, լավ է, լավ։ Էս ինչ է, էս զանգն ինչի համար է, մեդարա զանգը հաց Չի կարելի։ Չի կարելի սա։ Որ սոված է։ Չի կարելի, սա ուրիշ զանգ է։ Մտավ, էս ինչ զանգ է։ Սա ուրիշ զանգ է, սա հատուկ պրեզիդենտի համար է։ Ինչ։ Հատուկ պրեզիդենտի համար է։ Մտավ, իստե բացի իդից ուրիշ պրեզիդենտ էլ կա։ Հա։ Արմենակ, հասկանում ես, սա մասնավոր։ Ինչ Ազնավուր, շատ Ազնավուր։ Լսիր, ինչ Շարլ Ազնավուր, ասում եմ, սա մասնավոր։ Հա։ Պրեզիդենտի համար է, այսինքն նրա ծանոթների, բարեկամների, ընկերների, Ասա ընկերուհու, հա։ Ոչ։ Հա, ասա Մոնիկայի, հա, Մոնիկան իստի է, այ Մոնիկա, Մոնիկա, արի Մոնիկա, ասա կա, Արմենակ, ասա չի կարելի, խնդրում եմ, չի կարելի, մի բղավիր։ Հիմա ես քեզ կբացատրեմ, արի, մոտեցի։ Ինչ ես ուզում, ջանից սիրած չես քաշում։ Արմենակ, սա այնպիսի մի զանգ է, որ երբ պրեզիդենտը շատ, շատ, շատ հոգնած է լինում, չէ՞։ Այս զանգով կանչում է քարտուղարուհուն, որպեսզի գա և ուսերը մասաժ անի։ Մասաժ, մասաժ։ Եվ պրեզիդենտը Լավ։ Հիմի, Խաթունիկ ջան, պրեզիդենտը շատ հոգնած է, շատ գործելուց ուսերը ցավում է, ուզում է որ մասաժ անի։ Չէ, դու թող կա մասաժ։ Արմենակ, բայց Ո, մի Գլենդել, մի President of United of Glendale, Մոնիկա, օ, Մոնիկա։ Արմենակ, բայց դու հո իսկական պրեզիդենտը չես։ Ես համ պրեզիդենտն եմ, համ պրեզիդենտի ջղլակն եմ։ Ես երկու անգամ պրեզիդենտ եմ։ Չէ, դու կա մասաժ անի, շուտ արա։ Արի, արի, բա փող ես անում, չի հիմա։ Լավ, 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 հանգստացի։ Ասա կա մասաժ։ Հիմա կկանչեմ, Մոնիկան կգա և քեզ մասաժ կանի։ Հանգստացի, միայն մի բղավիր, լռություն խնդրում եմ։ Մոնիկա։ Hello, Mr. President. Hello. How are you, Mr. President? Good. Պրեզիդենտը ինչ լավ է դու։ How are you doing, Mr. President? Good, good. You're very tired, huh? No, good, good. Ձեր մետալի, ուր է ձեր մետալի։ Լավ է։ Կաման մասաժ արա, ասում, ուր ես տես մասաժ։ Կաման մասաժ արա։ Ես չեմ ուզում, ես պնդը մասաժ անում։ Mr. President. Մի մասաժ։ You don't like Էս Մոնիկան չէ։ Էս Մոնիկան չէ, չեմ ուզում, չեմ ուզում, ես չեմ ուզում Մոնիկան։ Մոնիկան է, Արմենակ։ Չեմ ուզում, մի անի, չեմ ուզում։ Մոնիկան է, ուր ես գնում։ Մոնիկան, չեմ ուզում մասաժ անի։ Խաթունի, չատի, հորը տոր, հոր արև, հա, չեմ ուզում մասաժ անի։ President. Mr. President. Don't you know that? Չեմ ուզում, ասեմ, չեմ ուզում, չեմ ուզում, չեմ ուզում մասաժ անի, ասա երթա, ամա, չեմ, էլի եկավ, Տեր Աստված, ուր ես։ Mr. President, you want a massage, Mr. President? No! Չեմ ուզում։ Yes, you do. Չէ, չէ։ Why is you չէ? Խաթունիկ, ասա, չեմ ուզում մասաժ անի, գնա, գնա, եկավ, ձեռը չի քաշում, Տեր Աստված, no, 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 չեմ ուզում, Խաթունիկ, ասա, երթա, չեմ ուզում։ Thank you very much, Monica. Oh, no, thank you, no, thank you. Thank you. Go, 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 չեմ ուզում։ Thank you very much, Monica. Special massage for Mr. President. Bye-bye, Mr. President. Bye, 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 bye. Ռուսական տանկը ո՞վ է։ Ինքդ մասաժ ուզեցիր, չէ՞։ Մեջքս չհարթվեց։ Լավ ես։ Տվեցիր։ Ահա, դու հերթալիս պրեզիդենտ չի ուզում ելնել։ Տուն եմ երթում, ուր եմ երթում։ Արմենակ, ինչ տուն։ Չեմ ուզում։ Արմենակ, նսիր, դու զանգել չես ուզում։ Մոնիկա, չեմ ուզում զանգել, չէ։ Նսիր, ինչ Մոնիկա, ասում եմ զանգել, տուն, տուն, Հայաստան։ Զանգել չես ուզում։ Oh my God, my God։ Մոնիկայի անունը նոր տվեցինք ու Մոնիկան էլ մտավ, տունն էլ մոռացանք։ Հայաստանն էլ մոռացանք։ Ուֆ, նանիս էլ մոռացանք։ Որ տելեֆոնով, որ։ Ահա, այ այս մի կոճակով, այս կանաչ կոճակով։ Այս կոճակի սեղմելով Հայաստանը անմիջապես կազատվի։ Հայաստանը կազատվի։ Այո, այո։ Հայաստանն ազատ է։ Ուզում եմ ասել, Սարոման ուզում եմ ասել։ Արմենակ, խոսքս հեռախոսագծի մասին է։ Իտենց ասա, առաջ ասա հեռախոս, հետո ասա ազատի օր, ես իմանամ։ Ներողություն։ Մեկ քիչ Հայաստանի համար թասիբը ղեյրատ ունեց, ուֆ։ Հէ, Հայաստանը թասիբից ու ղեյրատից որ ինչուկի հիմի մնացել է։ Այո, ճիշտ է, ընդունում եմ։ Ասա, ազատ անկախ Հայաստան։ Անկախությունից ազատ Հայաստան։ Ինչ ես ցավարանում։ Ասա, մենց Հայաստան։ Մենց Հայաստան։ Ասա, կեցցե Հայաստան։ Կեցցե Հայաստան։ Ոյ, բարիքալա։ Բարիքալա։ Ես որ ասում եմ բարիքալա, դու մի ասի բարիքալա։ Դու գիտես ինչ պիտի ասես։ Բարիքալա։ Կեցցե։ Էլ ես եկավ ես Հիտլերը, բա ինչ անեմ։ Կեցցե։ Այո։ Ես նախագահական ճառը պատրաստել եմ։ Իմ ճառախոսությունը։ Այո։ Հիմի պրեզիդենտը ո՞նց է անում։ Շատ պարզ։ Իհարկե, ժողովրդին նախապես արդեն հայտարարվել է, որ պրեզիդենտը հիվանդ է և կոկորդը խիստ բորբոքված։ Նա չի կարող խոսել։ Ուրեմն այսպես, ձեր գործը կլինի միայն այն, ձեր գործը կլինի միայն այն, որ հեռուստատեսության կամերաների առաջ նստեք։ Ես թղթից կկարդամ ճառը, իսկ դու միայն գլխի շարժումով կհաստատեք։ Այ այսպես։ Հա, իզեք։ Այո։ Պարոն Չեսման։ Չեսման։ Իտա ճառախոսություն դու չաթին կարտոր հանկարծ գլուխը սխալ տեղ չշարժի։ Ոչ, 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 պետք չէ։ Իսկ սրանով կծածկեք ձեր դեմքը, որ ոչ ոք ոչինչ չկասկածի։ Հա։ Այո։ Պարոն Չրչիլ։ Այո։ Ես ինչու գեր չիմանամ, ինչ եմ ասում։ Էս փնջկալը չեմ կապի։ Կողի տակ չեմ նստի։ Իսկ քալլեխալը չեմ շարժի։ Հա։ Պիտի նստեք։ Դա չեմ նստի։ Ասում եմ, պիտի նստեք։ Դա չեմ նստի։ Պիտի նստեք։ Եթե դուք կողքս չլինեք, որոշ մարդիկ կկասկածեն։ Դա հորս հոր ոտի տակը կասկածում։ Չաթի։ Պարոն Արմենակ, ես ես հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Չի ուզի բացատրես։ Դու կամերաներ որտեղ են։ Հա, կամերաները, կամերաները ուղիղ դիմաց։ Տեսնում ես այն կարմիր լույսը, այ դա կամերան է։ Ուրեմն, մի քանի կոճակի սեղմելով կամերան անմիջապես կաշխատի։ Հա։ Այս է։ Դա լավ է։ Լավ։ Քաթի։ Ճառախոսությունը վայս պրեզիդենտը եկավ։ Քաթի։ Այո, պարոն պրեզիդենտ։ Պրեզիդենտի հրաման։ Ճառախոսությունը եկավ։ Եկավ, ասում եմ։ Քաթի, այս մեկ օրինակն է։ Ուրիշը չունեմ, խնդրում եմ զգուշ, ես 10 րոպեից կվերադառնամ։ Շատ բարի, շատ բարի, պարոն պրեզիդենտ։ Bye bye. Բարև, Մստր Չրչիլ։ Մստր Չեսման։ Տեսարացի կեցը մնցարի, ինձ ասում են պրեզիդենտ Արմենակ։ Արմենակ։ Իմ ճառախոսությունը կարդա, տեսեմ ինչ եմ ասում։ Լավ, կարդում եմ։ Հա։ Թող ես էլ ջուր խմեմ, որ լավ լսեմ։ Կարդա։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես գիտեք, իմ քաղաքական ծրագիրը հիմնված է խաղաղություն հաստատելու համար ասիական երկրներում։ Իտալա։ Մեր նոր դաշնակից Ադրբեջանը սկսել է գնել ծանր տեսակի զինամթերք, տանկեր, ռմբակոծիչներ։ Այ չոփայովի փրասակ։ Մեր միջնորդությունը այնտեղ խաղաղություն հաստատելու համար ապարդյուն անցաւ։ Ուստի բարեմտորեն վերացնում ենք զենքի վաճառքի արգելքը եւ թույլ ենք տալիս, որ բոլորը հավասարապես օգտվեն զենք գնելու հնարավորությունից։ Տորմոզ արա տեսնեմ, տորմոզ արա։ Իտա չարախոսություն չէ, իտա կռվախոսություն է։ Իտա մեծ corporation-ներն որ մեծ դարդի դուչարել են, ուզում են մեր այդ պստիկ երկրի մեջ նորից պատերազմ ու կոտորած ճամփու գցել։ Դուր տեսեմ էդ չարախոսություն։ Ոչ, ոչ, Արմենակ, չեմ կարող, չեմ կարող։ Դուր ասում եմ։ Միակ օրինակն է պարոն vice president-ը։ Դուր ասում եմ, ի։ Չեմ կարող, Արմենակ։ Դուր պրճկված ասում եմ, դուր։ Արմենակ, Արմենակ, չի կարելի։ Արմենակ, չի կարելի։ Արմենակ, չպատրես։ Արմենակ, չպատրես։ Ինչու պատրեցիր, հա։ Լավ արեցի։ Տեր Աստված, ինչ արես։ Արմենակ, խնդրում եմ, փախիր։ Գնա այստեղից, հեռացիր։ Այստեղ վտանգավոր է քեզ մնալը։ Խնդրում եմ, գնա, գնա, հեռացիր։ Որտե փախնեմ, Օհ, Տեր Աստված։ Ոնց ու չենք վախենում։ Հիմա ես պարոն Չեսմանին ինչ պատասխան պիտի տամ։ Դու ինչ գործ ունես։ Պատասխանը ես կու տամ։ Ես գիտեմ ինչ բան է պատերազմն ու կոտորածը։ Էն ժուգնոր Ղարաբաղի ու Ադրբեջանի պատերազմը սկսվեց, էդա մեր քուրերն ու մերերն ու աղջիկներն են որ ողբում են իրանց զոհվածների համար։ Որ դե երթում իր զոհվածների նկարները կախեն տվի պատից։ Զոհված Հրանտ Խաչիկյան, զոհված Մարտո Մարտոյան, Կարո Կալեջյան, Մոնթե Մելքոնյան, որ մեկն ասի, որ մեկը թողնի։ Երբ որ էդ բենզեն իմացան, որ ինձ մի քիչ նավ կա, իրանց շահերի համար մեզ գցեցին իրանց ջանին։ Ադրբեջանցիներն իրանց նավթով, մենք հայերս եւ մեր երեխեքի բերնի հացը կտրելով իտոց ժանգոտած ու հնացած ասլահերն ու զենքերն առինք ու մեր ջահելներին ղրկեցինք ռազմիճակատ։ 8000 գնացին, ետ չեկան։ 8000։ Դե մեր տարաձայնություններ կար, մենք կարող ենք ինքներս լուծել։ Այդ խեր ու խոչ չտեսած մեծեր որ խառնվեցին մեր օր ու արևսը։ Իբր թե եկել են մեր հարցերը լուծեն ու պարզեն։ Մեր հարցերը իզա մեր ձեռներով պիտի լուծենք ու պարզենք։ Իդա մեր պատմություն է, մենք գիտենք ինչ է կատարվում։ Մենք գիտենք մեր շահն ու զարարը, իմացար խաթուն։ Captain! Էս էլ ձեռ չի քաշում, գալիս կլինի, գալիս։ Պրեզիդենտական ճառը ո՞ւր է։ Ճարակոծութունը ջրեցի ու նիստ ու նաբուտալեցի ու պատվեցի։ Ո՞ւմ իրավունքով պատրեցիք։ Պրեզիդենտը իր իրավունքի տերն է։ Իր իրավունքի տերն է պրեզիդենտը։ Եթե չեք ուզում մեզ հետ համագործակցեք, Սպիտակ տնից կարող եք հեռանալ։ Հա։ Դու թե չես ուզում իմ հետ համքարյան ես ու համագործակցես, Սպիտակ White House-ից հեռանա։ Ոնց են ասում հեռանալ անգլերեն։ Fire, այսինքն կրակ։ Fire-ը, յանի կրակ ես, go, go, go to it, գնա։ Հա։ Բայց եղել հաց ու կարակը սոված սատկում եք, սոված պրեզիդենտ էլ չինք տեսի։ Պարոն Չերչիլ։ Պարոն Չեսման։ Միստր Չերչիլ։ Չէ։ Պարոն vice president։ Պարոն vice president։ Այո։ Կարծում եմ, որ նրա ըմբոստությունը շատ քաղցած լինելուց է։ Միգուցե կերակրենք այս մարդուն։ Միգուցե։ Ես նրա համար հատուկ ճաշ եմ պատվիրել։ Մայքլ, հատուկ պատվիրած նախաճաշն ուղարկեք։ Հատուկ ճաշը ո՞րն է բա։ Հա, հատուկ ճաշ, Արմենակ, այսինքն ամերիկյան։ Հա։ Գումարած դրան նաև հայկական և պարսկական։ Հայկական, էդ մեկը խոշես եկավ։ Ճաշ, յանի հայկական։ Բայց ինչ, ուրի ջղայնացնում մարդու, արում պղտորում եք, հաստատ է ջղայնացնեք մարդու։ Լավ, հանգստացիր, հիմա կճաշես, հիմա կճաշես։ Ո՞ւր է, չի գալի այդ հատուկ ճաշը։ Ճաշն ուղարկեք։ Որտեղ է հատուկ ճաշը։ Հատուկ լավ է, White House-ի մեջ։ Օգնի, խնդրում եմ։ White House-ի մեջ հատուկ ճաշ լավ է։ Ասում եմ, ես հայկական ճաշեր Ամերիկայում որտեղ ասես կա, քաբաբ ու ես իմ շաուրմա։ Համեցեք։ I love Armin in the morning. Եկա։ I love Armin at the night. Էս էլի ինքն է։ Armenian cuisine for Mr. President. Էս ինքն է ուզում ուտել։ Ոչ, ոչ, քեզ համար է բերել։ Հա։ Համեցիր, Արմենակ։ Մոտեցիր, մոտեցիր։ Վախենում եմ ես։ Օ, մի վախեն, Արմենակ, մի վախեն։ I love Armin in the morning. Համեցիր։ I love Դե Armin at the մոտեցիր։ night. Ասես վերջապես, մոտեցիր։ Էս տղամարդու դուն է թողնում մարդու վրա։ Okay, okay. Լավ, ասա երթա։ Thank you, thank you, Monica. That will be all. Thank you. No, thank you. Thank you. Ամա լավ բնավորություն ունի, հա։ Շատ, շատ հրաշալի է։ Ասա երթա։ Bye-bye. Bye bye, bye bye. Հո, հո, հո։ White House-ի մաջմով եմ բերի։ Օ, սուպ, որ, չլու քաբաբ, կարի փլավ, խելքս թռավ։ Պարսկական մածուն փիալ, հայկական թուխով տոլմա, հաց ու պանիր, մակարոնի։ Մուսոլինի։ Ինչ։ Մակարոնի։ Այո։ Այսօր պրեզիդենտը 24 ժամ պիտի ուտի, բա երբ է գործ անում։ Գլուխն ախորին են կապի։ Պարոն պրեզիդենտը սուպով է սկսում։ Հա։ Այո։ Ճիշտ մեր շան նման։ Սուպը փորը փափկեցնում է, պարոն Չիսման։ Հրդի եմ, էս էլ էս Գլենդելի արաբի հացերից է։ Ա, հրդի եմ մեջը, սուպը լավ է, փրտում ես, լավ է լինում։ 4 դանա հաց 99 cent։ 4 գլուխ սոխ 99 cent, 4 գլուխ կարտոֆիլ 99 cent, 4 vice president 99 cent։ I love you. Ուտես։ Լավ, մի ջղայնանա։ Ջղայն է։ Ուտենք, White House-ի սուպն էլ ուտենք։ Լավ համով է։ Շատ լավ է, որտե՞ց եք արի։ Գնալով տականում է փոխարեն սարի։ Աղու բիբարը շատ է կա։ Ինչ բան, Ջուր։ Ջուր խմենք, ջուր, ջուր։ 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 Թող մնա, թող մնա, թող մնա, դեռ շտա, թող մնա։ Արմենակ, ինչ պատահեց։ Մեռավ։ Առայժմ ցնցում չկա։ Ուրեմն այսպես, Քյաթի։ Մայքլն ու Ջոն կօգնեն քեզ, որպեսզի Արմենի մարմինը այստեղից տանեք։ I like to see General Harper. Գեներալ Հարպերը ասիական երկրներում պառակտում և կոնֆլիկտ ստեղծելու մեծ մասնագետ է։ Ինչ լավ է ասել մեր անգլիացի դասատուն՝ բաժանիր, որ տիրանաս։ Բայց ես կասկածում եմ, որ որևէ ասիական երկիր հիմա պատերազմ ցանկանա։ Ի՞նչ։ Դուք թերևս ասիացիների հոգեբանությունից անտեղյակ եք։ Բավական է մի տեղից մի կրակոց լինի, և այդ կայծը հրդեհելու է ամբողջ աշխարհը և սկսելու է նոր պատերազմ։ Ես լսում եմ թնդանոթների կրակոցները, ռմբակոծիչների պայթյունը, տանկերի դղրդյունը, ավտոմատների կրակոցները, որը ինձ համար կարծես մի գեղեցիկ սիմֆոնիա լինի։ Պատերազմ, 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 շուտով Անդրկովկասում նոր դեպքերի վկան ենք լինելու։ Պատերազմ։ Բարեկամների։ Արմենի տղային գտա՞ք։ Այո, Կարապետ։ Այո։ Քյաթի։ Օ, Մերի քույր, դա շատ կարևոր է։ Խնդրում եմ, եթե որևէ լուր իմանաս, ինձ անմիջապես տեղյակ պահիր։ Ես հիմա շտապում եմ, ինտերնետը գալիս է, ես հետո կզանգահարեմ։ Այո, պարոն վայս։ Լսեցի՞ր, Քյաթի։ Ի՞նչ է, պարոն վայս պրեզիդենտ։ Առաջին լեյդին ամբուլանսով գնացել է դոկտոր Գրինբերգի կլինիկան և տարել պրեզիդենտին։ Պահակները ոչինչ չեն կարողացել անել։ Ա, միգուցե տարել են ուրիշ որևէ մասնավոր հիվանդանոց։ Միգուցե, միգուցե պրեզիդենտը ապաքինվել է կամ մեռնելու վրա է, միգուցե մենք այսպես խոսում ենք, իսկ նա արդեն վաղուց մեռած է։ Լավ, իսկ բժիշկն ինչ ասաց։ Մինչև վերջի օրը լավ չէր, կոմայի մեջ էր։ Համենայն դեպս մենք շատ ժամանակ չունենք։ Ես ջեներալ Հարփերին իր մարդկանցով ուղարկել եմ Ադրբեջան, շուտով մեծ աղմուկ է սպասվելու, Քյաթի։ Երկու հոգի կորպորեյշններից եկել են ինձ տեսնելու, եթե պրեզիդենտի մասին որևէ լուր իմանաս, անպայման տեղյակ պահիր։ Շատ բարի, պարոն վայս պրեզիդենտ։ Hello, Johnson. This is Kathy. Yes, Kathy Gordon. Johnson, did you hear about the president? Oh, you know it? Uh-huh. Okay. Okay, Johnson, let me know. Okay, bye-bye. Oh my God. Who are you? Պրեզիդենտի հոգին է վրեժուտի պատերազմ հրահրողների։ Արմենակ, նորից դու ես։ Ինչու եկար, հա։ Ետ եկա գործիս։ Պարտաճանաչ պրեզիդենտը պիտի լավ գործի։ Աստված ուզեց, որ ես ետ գամ, որ երբ որ պետք է ժողովրդիս ու հայրենիքիս փրկեմ կոտորածից ու պատերազմից։ Խաթուն ջան, լավ հանգադարա, տես ինչ եղավ։ Աչքս բացի, տեսա բոնգ բիաբանում ու չոլում, ես դրած, դրած երնգած եմ։ Առաջ կարծեցի մեռած եմ։ Համա ես տան թորն որ սկսեց գռգռացնել, իմ մեջ մտածեցի՝ մեռած մարդը չի սովորանում։ Հա՞։ Ձեռս տարա ջեբս, տեսեմ մի դոլարս կա, դե Վայթ Հաուսում տարել են։ Տեսա ջեբիս մեջ մի լիքը փող, խաթուն, ոնց որ մի դոլարս ծնել է։ Ուզում ես, փող ուզում ես։ Շնորհակալ։ Փողերը դրեցի ջեբս ու ճամփուն գա։ Եկա ու եկա ու եկա, ինչու գյուր հասա մետարա համբերգերանոց։ 4 դանա քաղաքով համբուրգեր եկալա։ Երկու շուշա Փեփսի, կողից էլ Քենթաքի չիքն կարող կենդանություն է տալիս։ Քենթաքի չիքնն կերա կշտացա, նոր իմացա, սաղ է։ Վերելա նորի ճամփուն գա։ Եկա, իմ մեջ մտածեցի՝ կարապետս կարա մեկ չէր սպասի։ Լավ երթամ Վայթ Հաուս, քանի դա Հիտլերն ու իր կորպորեյշնների ընկերները մեր այդ մետիկա հողի վրա պատերազմ չեն սկսի։ Խաթունի ջան, եկա Վայթ Հաուսի դռան մոտ, մի դրա սևական պահակ կար, ինչ էր անունը, Ստիվ էր, Խաչիկ էր, ինչ էր, ինձ որ տեսավ, ինձ չաս տվեց։ Ես էլ ասի ասուն, տեսա ծիծաղեց ու նորից չաս տվեց, դուռը բացավ ու ասավ՝ «Բֆարմա»։ Ես էլ մի մտա, իտի մաճոր անգլերենս բոլոր ավացի, ամերիկացի մեր ինչ օրով ֆրֆել։ Արմենակ, լսիր ինչ եմ ասում։ Ավելի լավ է, ինչպես եկել ես, այդ նույն ճանապարհով էլ ետ դառնաս ու գնաս։ Գլխարկս մոռացել Դա քո գլխարկն է։ Տուր, տուր։ Գրպանդ էլ լիքը փող կա։ Խնդրում եմ, Արմենակ, գնա, հեռացիր, գնա այստեղից, գնա։ Այդ փողը դու ես դրի ջեբս։ Այո, այո, որպես հայրենակից փողը դրել եմ գրպանդ, որ գնաս ապրես, գնա, խնդրում եմ, գնա, վայրի, հեռացիր այստեղից։ Դուր ես ջայնանում, շարը։ Որտե եկա, հա, որտե եկա, որտե եկա։ Ասացի պրեզիդենտ ես ստեղծել, երբ որ պետք է ժողովրդից փրկեմ պատերազմից, հա։ Երկաց գնա։ Ինձ տեսնում ես, ես շատ հավատացյալ մարդ եմ, խաթունի։ Անչափ չի կարող հատս ձեռից առնի։ Իտումար որ մեր գեղի տերտերին փողի պարտ տալիս։ Հա։ Պարտք էր անում։ Հա, ասում են Աստված այն աշկրկում ետ կու տա։ Եվ դու շարունակ նրան դրամ էիր պարտք տալիս։ Հա, իմ Աստված, մեռնեմ իրա զորութան, ինձ շատ փող է պարտք։ Մենակ չեմ անում, Աստված գիտի, որ պարտքով փողը տոկոս ունի, Խաթունիկ ջան։ Չգիտեմ, Արմենակ, չգիտեմ, երբ գնաս իրերին Երուսաղեմ, ինքդ կհարցնես։ Ես իդեն ծերես չունեմ հորս սարի, ես ամ չգոտեմ։ Ամեն Աստված պիտի իմանոր, պարտքով փողը տոկոս ունի։ Հա։ Քանի տոկոսով էիր տալիս, հա։ Քանի տոկոսով էի տալի, հիմի կեց հաշիվ եմ։ Էն մեր գեղի Մինասը 35 տոկոս էր տալի։ Համա ես հավատացյալ մարդ եմ, 25 տոկոսով համաձայն եմ։ Հավատում է։ Կատակ եմ անում։ Հա։ Ես ո՞ր հավատացյալ մարդ եմ։ Ուրեմն դու հավատացյալ մարդ ես։ Է, չանք հավատացյալ եմ, բա։ Ադա դու ինչ հավատք ունես, Խաթունիկ ջան։ Ես։ Հա։ Ես հավատք չունեմ։ Է, յանի ոչ մեկ կրոնի ու Աստծուն չես հավատում։ Ոչ մի կրոնի չեմ հավատում։ Մգամ բութի ու թփի տակից ես դուրս եկե, աղջի։ Ոչ, բութի ու թփի տակից դուրս չեմ եկել։ Բա որտեղից ես դուրս եկել։ Ասեմ, ես ծնվել եմ քրիստոնեական ընտանիքում։ Հա։ Ծնողներս քրիստոնյա էին։ Մեծացել եմ մուսուլմանական երկրում։ Այնուհետև ուսուցիչը զրադաշտական էր և շարունակ ինձ ծանոթացնում էր, այսինքն սովորեցնում էր, ինչպես ճիշտ ապրել, ճիշտ խոսել, ճիշտ մտածել և այլն։ Այնուհետև boyfriend-ս բուդդայական էր և ինձ ծանոթացրեց բուդդայական վարդապետության հետ։ Դե ես էլ այդպես չկարողացա կողմնորոշվել և confuse եղա։ Յանի ֆյուզը թռել։ Հա։ Հիմա էլ արդեն շատ ուշ է։ Չէ, չէ, այդ իտա խոսքերը ով է քեզ սորվեցրի։ Այդպես է։ Խաթունի ջան, հակառակը ծերության օրերին կրոնը շատ պետքական է։ Հա, Աստծով, երբ որ մեռար, պետաս վերին Երուսաղեմ։ Ինդի մեդենա փարա կարմնջից պիտի հաց կենաս։ Իտո պարսիկներն ասում են սերատի կարմունջ։ Այդ կարմունջի ծերին 5-6 տնա մարգարեն կանգնած որ իրանց հավատացյալներին հարց ու փորձ են անում։ Աստված, միայն զորութան Աստված։ Հավատացյալներին, արդարներին ղրկում է դրախտ, հրեշտակների մոտ, մեղավորներին էլ դժոխք սատանեջի մոտ։ Հիմա լավ հանգաճարը տեսինք է։ Կրակապաշտներն որ կրակին շատ են սիրում ու հարգում, Աստված մեդանայ իրևս սենյակ է տալիս, որ հինգ դռները բացվում է դեպի խոհանոցը, դրախտի խոհանոցը, մեջը լիքը կրակ, այժմ ոչ է տալի, շոլը վար է անում, ոնց որ տրնդես։ Բուդդայականներին, որ դեռ շատ են սիրում, մեդանա սենյակ է տալիս, որ վեց դռները բացվում է դեպի թշնաբուծական, որ մեջը լիքը ակռավ կա, ճուտ կա, հավ կա, ախլոր կա, որ երբ որ ուզում են բուդ ուտեն։ Իտուման են ասում բուդդայական, որ երբ որ ուզում են բուդ ուտեն, բուդ։ Հիմա հանգաճարը տես քրիստոնյաներին ինչ է տալի։ Քրիստոնյաներին ինդում ալու Քրիստոս Աստծու զավակ է, ջայլ ջայլ խաչվեց, Աստված մեդանա մաքուր սենյակ է տալիս։ Ու իտում ալու Աստված Քրիստոսին շատ է սիրում, թողնում է, որ անդին կիրակի քշեները կամաները երգի ու պարի։ Հա։ Հիմա դեռ ջհուդներին ինչ է տալիս։ Ջհուդների, ջհուդների երկու սուիտանոց սենյակ է տալիս։ Մեջն էլ լիքը թանկանոց նկարներ ու մոբլու, ստիլ ապրանք ու աբիշումի ղալի։ Երբ որ ուզում են քեֆ անեն, տելեֆոն են անում Հովհաննես Բադալյան Հայաստանից, կասեն, մաներ մեդանա Հավան Ագիլա երգի էդ մարդն ա։ Այ պիտի կասի Հավան Ագիլա մանների երգի։ Մուսուլմաններին, Խաթուն ջան, շատ պատմություն է։ Արի Հալլաջյանը տես մուսուլմաններին ոնց է տիրություն անում Աստված։ Մուսուլմաններին մեդանա տուն է տալիս։ Իտոնք ապարտման, մապարտման չի են սիրում։ Էդ տան հայատի մեջտեղում էլ մեդանա հովս պիտի լինի։ Ջրհավազան։ Հա։ Որ մտնում են մեջը, գոսլ են անում։ Գոսլ գիտես ինչ է։ Գոսլ չես գիտի ինչ է։ Ոչ։ Մեկեմ գոսլ չես արի դու։ Գոսլ արի ասեմ գոսլ որ։ Իզա տուր առաջ մեկի մի վախենա։ Գոսլ են որ հաջին, գիտես, հաջին։ Հաջին ով է։ Հաջին մե մարդ է, իսկ գիտեմ ով է։ Հաջին, հինգ դանա Վիագրա է կուլ տալիս ու։ Հա։ Չէ։ Չէ, էս քշերվա գործից հետո հաջին ու իրա քնիկը մտնում են իրա հոզի մեջ, Կնիկը մարդի գլխին է ջուր լցնում, մարդը կնկա գլխին է ջուր լցնում, հետո մարդը կնիկի գլխին է ջուր լցնում, հետո լողնում են ու լողնում են ու լողնում են ու լողնում են։ Լավ, հասկացա։ Ինձ եթե ձեռները վլարվեն, ինձ հենց ու նամազ են անում։ Նոր նամազից հետո էլ այդ հովզի մեջ շոր լվանում են ու, խնձոր լվանում են ու, միս լվանում են ու, պտուղ լվանում են ու, էրեխի փոր լվանում են ու, լեհեր լվանում են, բուրդ էլ լվանում են։ Նոր ինձ հետո էն մեկ կեսօրվա համար հաճու կնիկը այդ հովզի ջրի ջուրա եկալում ու հաճու է կարմիր պլավ է ասում։ Հա, խլաս է։ Հաճունիկ ջան, ամեն մարդ պիտի մեկ անգամ մարգարե ունենա, իմ վիրերն որ իրանք տիրություն անի, թե չէ կլինի հոմլես։ Հա, իմացա՞ր։ Արմենակ, այնքան տեղյակ ես այդտեղից, որ կարծես հենց նոր ես իջել։ Չէ, ես նոր չեմ իջել, տերտերներն են պատմել։ Հա։ Միթե տերտերները այնտեղ եղել են։ Տերտերները գնում գալիս են։ Ինչպես կարելի է գնալ ու գալ։ Ախե տերտերները Աստծու գործողներն են, երբ մենք հրաման են անում, ետ են գալիս։ Օ, երևի Աստծուց էլ վարձատրվում է։ Չէ, պարապես մեզնից են վարձատրվում, հա։ Դեպքում մեզ համար են աշխատում, թե Աստծու։ Ինձ համ մեզ համար են գործում, համ Աստծու համար են գործում, հա։ Քյաթի։ Պետք է եկավ եք Հիտլերը, բայց ինչ։ Արմենակ, խնդրում եմ, հեռացիր, գնանք մեր տեղ։ Չէ, չէ, ես գնացա պրեզիդենտ Արմենակ մեկին։ Օ, ոչ, Արմենակ, Հա։ քեզ չպետք է այստեղ։ Չէ, ես այսքան ճամփու չեմ եկել, այդ Հիտլերի դերի փախն եմ։ Արմենակ, խնդրում եմ, հեռացիր։ Հա։ Որտե՞ղ ես, հա։ Ես քեզ հետ կգամ։ Հա, արի, դու էլ արի, դու էլ արի։ Հա, հա։ Քեզ չպետք է այստեղ տեսնել, հասկանում ես։ Արի, արի, Ես քեզ ամեն ինչ կբացատրեմ, գնացի։ Բացատրի ես։ Kathy! Kathy! Are you there? Kathy! Մայքլ, Քյաթին այդտեղ է։ Ինչ։ Պրեզիդենտը այստեղ։ Ոչ, այստեղ չէ։ Դու ինքդ տեսար։ Ահ, այգեպանը տեսար։ Վստահ ես, որ չի սխալվել։ Լավ, եթե մի լուր իմացար, անպայման տեղյակ պահիր։ Okay։ Քյաթի։ Այո, պարոն vice president։ Այստեղ ես։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, պրեզիդենտը այս կողմերում է։ Պրեզիդենտը։ Ոչ, ես նրան չեմ տեսել։ Տարօրինակ է։ Այգեպանը ասել է Մայքլին, որ տեսել է այսօր պրեզիդենտին։ Այգեպանը։ Պարոն vice president, այգեպանը լավ չի տեսնում, նա հաստատ սխալվել է։ Չէ՞ որ դուք դա լավ գիտեք։ Ինչ նորություն կա։ Ոչ մի ուրախալի լուր։ Արտաքին զինավաճառքի պետը հայտնեց, որ երեք ասիական երկրներ մի ուրիշ երկրի միջնորդության ուզում են զենք գնել corporation-ներից, ոչ թե կառավարությունից։ Բայց ինչու ուրիշ երկրների միջնորդությամբ։ Որովհետև մենք ուղղակիորեն չենք կարող նրանց զենք վաճառել, Քյաթի։ Եվ որոնք են այդ երկրները։ Պակիստանը, Ադրբեջանը և Իրաքը։ Դուք անշուշտ որոշել եք նրանց հետ զենք վաճառելու պայմանագիր ստորագրել։ Պրեզիդենտից հետո երկրորդ խոչընդոտը պաշտպանության նախարարն է։ Նա պետք է վաճառք արտոնի, և ես ոչ մի կերպ չեմ կարողանում համոզել նրան, բայց աշխատում եմ, Քյաթի։ Եթե պրեզիդենտից որևէ լուր իմանաս, անպայման տեղյակ պահիր։ Շատ բարի, պարոն vice president։ Շատ բարի։ Սա ինչ ծանր է։ Սա ինչ ծանր ժիլետ է։ Շունչս կտրվում է։ Ոնց են կապում։ Ոնց է։ Աբրահամ, Արմենակ, սա գիտես ումն է։ Չէ։ Սա Աբրահամ Լինքոլնինն է։ Հա։ Այո։ Աբրահամ Լինքոլնը Հալոուինի շոր էր հագնում։ Ասում եմ, թե մեր բարեկամինը չլներ գահանի։ Բարեկամ։ Հա, ախր Աբրահամ Լինքոլնը հայ է։ Հա։ Օ, ինչ ես ասում։ Իսկական անունը Լինքոլն Աբրահամյան է։ Իսկապես։ Հա։ Աշխարհում ինչ լավ մարդ կա հայ է։ Մենակ որ երթում են օտար երկրներ, անունները փոխում են։ Հավետա յանը միշտ պահում է։ Ես որ Խաթուն ջան գնացի Հայաստան, հրաման կու տամ որ աշխարհի ամեն հայերը կան դիտվեն Հայաստան։ Իրանց ազատ անկախ Հայաստանի մեջ գործեն։ Օրինակ հիմա հայեր Հնդկաստանում ինչ գործ ունեն։ Ռաջ Կապուրի հետ ինչի դանայ են պարում։ Ջան է Արմենակ։ Իսկապես։ Հա։ Երբ դու վերադառնաս Հայաստան, իրոք կուզենաս պրեզիդենտ դառնալ, հա։ Հա, հա, ես հիմի բացի պրեզիդենտ լինելուց ուրիշ գործ չեմ կարող։ Ամեն ինչու գիմի ես ղեկավարները մեր կարգին գործ չեն արի, մեկուց է ես այս սարեցից մի բան անեմ։ Հա։ Պարոն պրեզիդենտ։ Ջան է պրեզիդենտ։ Լսեցիք, որ պարոն Չեսմանը ջեներալ Հարփերին ուղարկել է Անդրկովկաս, ավելի ճիշտ Ադրբեջան։ Հա։ Ինչ անել։ Դա դեռ ոչինչ։ Նա Ադրբեջանի հետ զենք վաճառելու նոր պայմանագիր է ստորագրել։ Գլուխը քարն է փդասակը։ Չեմ թողնի, չեմ թողնի, չեմ թողնի։ Շուտ արա CIA-ի գիծը բաց ետները խոսա։ Շուտ արա։ Արմենակ, դու ինչպես պետք է խոսես CIA-ի աշխատողների հետ, քանի որ դու անգլերեն խոսել չգիտես։ CIA գործողները հայերեն գիտեն, շուտ արա բաց, բաց այդ անտեն ասում։ Շուտ արա։ Լավ, լավ։ Ես այսպես կանեմ, Արմենակ։ Ուրեմն, նախ քո խոսքերը կձայնագրեմ, Հա։ ուղարկեմ վերև։ Եթե պետք եղավ, իրենք կթարգմանեն։ Լավ է։ Լավ է։ Մենք հարկավոր է շտապել, քանի դեռ Չեսմանի մարդիկ չեն եկել։ Հա։ Ահա, լավ է։ Պատրաստ ես։ Այո։ Ուրեմն սա վիդեոյի կոճակն է, սա աուդիոյինն է։ Կամերան ուղիղ դիմաց։ Հա, լավ է։ Տեսքս ոնց է, լավ է։ Տեսքը հիանալի։ Ոնց որ Վաչե, Շատ, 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 շատ։ ոնց որ Վաչե Մանգասարյանն է։ Լավ, Արմենակ։ Ատու դուխի ունես։ Ոտքից գլուխ ատու դուխի ես, ասում եմ շտապիր, շտապիր։ Դանս էլ ընծե էր ասում։ Ճիշտ էր ասում։ Ուշադիր լռություն։ Attention։ Այս գարշոկը դնեմ գլխիս։ Այո, դե։ Պատրաստ ես։ Լավ է։ Իրապես բաց։ Ծիծաղս գալիս է։ Արմենակ, լրջացիր։ Լավ է։ Ասում եմ շտապիր, Չեսմանի մարդիկ հիմա կգան։ Լռություն։ Attention, attention. Central Office. Mr. President wants to speak to you. Unfortunately, he still has a bad cold. Սկսեմ։ Անչոք մեր զինվորականներից իրավունք չունի առանց իմ իմանալու զենք ծախելու համար բանակցությունների մեջ մտնում։ Այն ջեներալ, ինչ էր անունը։ Հարփեր։ Այն ջունամարչելա ջեներալ Հարփերը երկրից դուրս է, շատ շուտ առանց շտապելու պիտի ետ գա Ամերիկա։ Հետո ջեներալութունի պաշտոնը ձեռից առնում եմ ու անում եմ հասարակ զինվոր։ Թող երթա զինվորանոցի մաշիներն ու ամանները վլանա։ Ամերիկայի խաղաղասեր ժողովուրդն ու պետությունն ով ասիական որոշ երկրների ազատության գործում միանձ դեր է ունեցի և սատար է կանգնի ինդոնց ազատության գործում, ցանկանում է, որ դա երկրները ապրեն Բարյացակամությամբ։ Բարյացակամությամբ և խաղաղությամբ։ Եվ փոխարենով իրան ջահելներին գրկել ռազմի ճակատ, թող գրկեն համալսարաններ, որպեսզի կառուցեն իրենց երկրները և կառավարան պատերազմը։ Geben Silbersteichen, bayerische Motorenwerke auf die Schostern, Perpecheina Schlamalu։ God bless America, ինչքան ուզես դոլար կա։ Շատ լավ է, Արմենակ։ Ոնց է, լավ է։ Բրավո, ես, շատ լավ։ Ղարաբաղը մեր, Ղարաբաղը մեր։ Մերն է, մեր։ Kathy! Եկա։ Kathy! Այո, պարոն։ What the hell? Սա Արմենն է, թե պրեզիդենտը։ Ճիշտ ասած, ես ինքս էլ չգիտեմ։ Ես հենց նոր ներս մտա, բայց կարծես կոկորդը ցավում է, չի կարող խոսել։ Հիմա անգլերենով կհարցնեմ։ Այո։ Mr. President, we have several propositions for the sale of weapons. Mr. President, the bosses of the big corporations are very upset. They really like to see you. Բայց չէ՞ որ մենք դրան կանչել ենք այստեղ, որ մեզ հետ համագործակցի։ Այո, պարոն vice president, բայց Բայց Ջոնը և Քևինին զեկուցեցին, որ նա կանգնած հեռուստատեսային կամերաների առաջ ելույթ էր ունենում։ Այո, դա ճիշտ է, պարոն vice president, ճիշտ է։ Նա կոմպյուտերի կոճակների տեղերը անգիր գիտե։ Ես փորձեցի նրան խանգարել առարկել, բայց ոչինչ չստացվեց, նա շատ կամակորն է։ Նա ինքը արեց։ Ճիշտ է ասում, ես Shut up! Քանի հեռուստադիտողի եք կասետն ուղարկել։ Բոլորին։ Բոլոր պլաններս տապալվեց ու խառնվեց։ Ինը corporation-ները ինձնից պիտի նեղանան։ Դուք Դուք պարտավոր եք մի կարճ հեռուստատեսային ծրագրի մեջ ինձ հետ միասին մասնակից լինել, և ես պետք է ձեր անունից հայտարարեմ, որ Պաշտպանության նախարարությունը իրավունք ունի զենք վաճառելու։ Գլուխ քարն է տվի։ Ես պարտականություններ ունեմ։ Դու ես գլուխը քարը տվի։ Եթե մեզ հետ չեմ համագործակցեք, ձեր դիակը այստեղից կհանեմ։ Իմ դիակն է գլուխը քարը տվի։ Դու իրեն ասա։ Ինքն է գլուխը քարը տվի։ Ահա, դու կարծում ես, թե ինձ վախենում եմ, ինձ ասում են պրեզիդենտ Արմենակ, ղուրբան է տամ ես Ղարաբաղի սարերին ու զուլալ ջրերին։ Ես ունեմ գործինես։ Դուք բոլորդ հետամնաց եք, ես ձեզ հետ չպետք է համագործակցեի։ Պիտա քեզ է ասում հետամնաց։ Ոչ, քեզ է ասում։ Հա? Պիտա վայ հետամնաց, հա? Էժում նոր քու պապերը Եվրոպայում արջը մազով են ուտում ու հավնարատ փետուլուկ կրծում են, մենք պետություն ունենք։ Հիմա էլ Ամերիկայի մարդիկ, անումով մարդիկ հայերն են։ Հիմա էլ Գլենդելի ամենալավ երգիչը Գուրգեն Զարգարյանն է։ Գնացի, բադիգարդներիս կանչի։ Ասում եմ, բադիգարդներիս կանչի։ Բադիգարդներին ասում եմ, բադիգարդների կանչի, թող բադին դզի։ Դու կարծում ես, ես քեզնից վախենում եմ, հա, թե մարդս արի կռվի ենք, արի, հա։ Դու կարծում ես ինձ հետ կարող ես կռվել, չէ՞ որ ես Տեքզասցի եմ, ինձ ասում են Տեքզասի կովբոյ։ Հե, քչազասցի քավբոյ։ Կրակովը կարած քչազասցի քավբոյ, հատունի դեմնը, սրիկա պդասակ միամիտ եղ արձակում ես, հա, լոլոց, չես էլ անցնում ես մայավը, հա, հացս կյատին չի տոնում, հա, հացս կյատին չի տոնում, պարոն Ցուչին, կտամ, դու տեսում ես բան շոկո, դու տեսում, շուտ արա, Հուսեյնին պալատից սրիկա փդաս։ Ախ, հիմա կխեղդեմ քեզ, մրջյուն։ Հա, դու դեմնը տեսում, հացս կյատին չի տոնում, կյատի տոք տեսեմ ինչ եմ անում։ Պարոն Ցուչին, կտամ հանգիստ կորիդոր, ինչուկի Տեքզաս, կտա կտնի սրիկա շնհետ փդաս սակ։ Կտասեմ, դեմնը, կյատի, ինչ ասեմ, կյատի ձերս բացող տեսեմ ինչ եմ։ Կյատի ձերս բացող, հոմարտասպանութուն չի ուզում եմ ես, ես մարդու մեկը դաս տամ, տեսեմ, ում մարը շիրելի։ Ձերս բացող, պարոն Չրչիլ, Չրչիլ, անգաճետ կկծեմ, Թայսոնի նման կկծեմ անգաշտ ու կպոկեմ ու կդնեմ տփի մեջ ու կկուլունակեմ ու հասցեմ կգրեմ փոս կանեմ Տեքզաս, նանի վրա պտասա շուշան վրա շուշան։ Դու մը փանաշա։ Mr. Chessman, please take it easy, please take it. Ո՞ր դզի։ Վերջին անգամ եմ հարցնում, համագործակցելու ես, թե ոչ։ Չէ, ոչ։ Լավ։ Այո։ Դու այդպես ուզեցիր։ Ինչը ես ուզեցի, երբ եմ բան ուզեցի ես։ Give him the phone, his son. Հա? Տվեց։ Կարապետ ջան, բարև Կարապետ ջան, ո՞նց ես, լավ ես։ Հա, շունչս ուշի գալի, առավոտները մեկ էլ վազում եմ, հա։ Կարապետ, էս լոլոզը ղուրբան տեյքա, հա, տեղակալը, հա։ Կարապետ ջան, Կարապետ, էս ուր ես տելեֆոնը կտրում, հա։ Ինչ գործ ունես, էս Կարապետ, էս խոսում, դու ուր ես տելեֆոնը կտրում, հա։ Այ ասեմ, ուզում ես որդիդ կենդանի մնա։ Բա չեմ ուզում, աչքիս լուսն է, ջիգարս է, ուզում եմ, տղես։ Եթե մեզ հետ աշխատես, համ տղատ ողջ կմնա, համ էլ լավ փող կառնես։ Գետնի հետևը նիվան ես։ Հիմա համագործակցելու ես, թե ոչ։ Չեմ գիտի ինչ անեմ, այ դատը մի դա։ Էս ինչ կրակն եմ ընկի, Տեր Աստված։ Եթե, Արմենակ, պայմանս չընդունես, տղայիդ էլ չես տեսնի։ Պարոն Չեսման, պարոն Չեսման, ինձ մի քանի րոպե ժամանակ տվեք։ Ես նրան կհամոզեմ։ Լավ, ես 10 րոպեից կվերադառնամ։ Արմենակ, իզուր քո և տղայիդ կյանքը վտանգի մի ենթարկիր։ Ավելի լավ է, որքան շուտ, այնքան լավ։ Գնա տղայիդ վերցրու և հեռացեք այստեղից։ Իսկ քարթլները, եթե ուզենան, ուզածդ րոպեին, ուզածդ վայրկյանին կվերացնեն որևէ պրեզիդենտի կամ թագավորի։ Հասկանում ես։ Իսկ երկրի գլխավոր որոշումները ընդունվում է երեք հոգու միջոցով, որոնց պրեզիդենտը անգամ չի ճանաչում։ Նրանք ընտրվում են գաղտնի և միշտ թաքնված են, թաքնված, հասկանում ես, ամպերի տակ են, չկան։ Դե, երեք հոգի մեզ հայերիս վրասի ամպերի տակից ոչ։ Աշխարհի որ պոչն է, որ տեթան, մենք հայերս նորից վրեժ կլուծենք։ Արմենակ, ես խնդրում եմ քեզ, գնա տղայիդ վերցրու և վերադարձեք Հայաստան։ Այ, դատը պիտա, էս ինչ կրակն ես։ Արմենակը դեռ ուր իր պրեզիդենտը։ Այ, դատը պիտա։ Պատերազմը լավ բան չէ։ Մեր ժողովուրդը չի մոռացի ու չի մոռանա մեր կոտորածը։ Ղարաբաղի գեղի տներից մեկը հատկացել են հաշմանդամներին։ Մեր օր ընկերս եկավ, ասեց. «Արմենակ, դու որ էսչափ ժողովրդին ուրախացրել ես, արի երթանք մի քիչ հաշմանդամներին ուրախացրու»։ Լավ, վերելանք ու ճամփուն գանք։ Մի դանա 18 տարեկան ջահել երեխա դուռը բացավ։ Ձախ ձեռը իսկի չուներ։ Ձախ ոտն էլ վիրավորված էր, կապած էր ու կանգուն էր։ Հայրակն էլ իզենց մեկ քիչ փոս էր։ Այդ մեծ ձեռով, մեր ոտով նոր ինձ օգնեց, որ ես չընկնեմ։ Այդ մեծ ձեռով ու մեր ոտով ինձ օգնեց, որ ես չընկնեմ։ 20 հաշմանդամ կար տան մեջ։ Է, ինչ ասեմ քրոջս։ Ինչ որ անեկդոտ գիտի ու պատմություն գիտի, պատմեցի, որ մեկ քիչ ծիծաղա։ Չի լավ, չի լավ։ Ընկերոջս ասի, կարծես էդ չեմ կարող ուրախացնել։ Չէ, դու քո գործը լավ արիր։ Իստոնք ծիծաղալը մոռացել։ 17, 18 տարեկան ջահել երեխեք ծիծաղալը մոռացել։ Հիմի ես իմ միակ երեխուս համար նորից պիտի պատերազմի ու կոտորածի վկան ըլլեմ։ Չէ, չէ, Կարապետ, չէ։ Էն քո արևը վկա, որ էսչափ սիրում եմ։ Մորս հալալ կաթը վկա, ես քեզ կզոհեմ ու կփրկեմ հազարավոր ջահել երեխեքի կյանքը։ Է, Արմենակ, երբ Չեսմանը գա, ասա, որ համաձայն ես նրա հետ համագործակցելու։ Ես չեմ կարող այդ Հիտլերի հետ համագործակցել։ Արմենակ, խնդրում եմ, ասա, որ համաձայն ես։ Միայն մի պայմանով, որ թույլ տա մի անգամ էլ խոսես տղայիդ հետ։ Հասկացար, ես ծրագիր եմ մշակել։ Լավ, հիմի որ դու ես ասում, Խաթուն ջան, լավ։ Hello. This is Kathy. Please leave line 84 open. Any upcoming call should be traced. Okay. Kathy! Այո, պարոն պրեզիդենտ։ Դե ինչ որոշեցինք։ Ես նրան համոզեցի, պարոն վայս պրեզիդենտ։ Միայն մի պայմանով։ Ասեք, լսում եմ։ Ուզում եմ մի անգամ էլ Կարապետից հետ խոսամ, տեսնեմ ինչ անում։ Խոսի, պարոն վայս պրեզիդենտ, կարծում եմ վնաս չունի։ Լավ, դուք կարող եք մեկ անգամ էլ խոսել ձեր տղայի հետ։ Ռոբերտ, let me talk to Կարապետ։ Խնդրեմ։ Կարապետ ջան, ո՞նց ես։ Լավ ես։ Քանի հոգի են մոտը։ Երեք հոգի։ Կարապետ ջան, տես ինչ եմ ասում, լավ լսիր։ Հայավարի, տուր տանձերին ու փախի։ Հա։ Կարապետ։ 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 Էլի, էլի տելեֆոնը կտրեցին փրասան։ Ինչ գործ ունես տելեֆոնը կտրում ես, հա? Ինչ գործ ունես։ Էս ամենի կջմամ կասեն, դավաճան, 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 խիանաթ կա, խիանաթ կա, ո՞նց են անգլերեն ասում խիանաթ կա, շուտ արա։ Traitor, traitor։ Տրատոր, տրատոր, տրեսեր, դավաճան։ Ինչքան ուզում ես գորա, միևնույն է քեզ ոչ ոք չի լսելու։ Սա առանձին շենք է, բոլոր լուսամուտները և դռները հակաձայն են և հակափամփուշտ։ Միակ ելքը քեզ համար ենթարկվելն է։ Մի կողմ չէ, չենք ենթարկվում։ Երբ որ ես նրա հայերից նրա հարձակվում են, թֆանգով, կացնով, դաշկանով, թարակուսով, հարձակվում են վրենները։ Բնասակ, ինչ գործ ունես Կարապետից հետ։ Ինչ ես եկալում, ինչ գործ ունես։ Mr. President! Oh my God! Mr. President! Shut up! Mr. Vice President. Հանգստացիր, իմ մարդիկ հսկում են ամեն ինչ։ Օհ, Տեր Աստված։ Իսկ պրեզիդենտը, պրեզիդենտը եթե պալատում եղավ, ինչ կլինի։ Նա ետադարձ ճանապարհ չունի։ Մինչև նոր ընտրությունները նա պետք է տանը մնա, Քաթի։ Իսկ ապագա միակ թեկնածուն ես եմ։ Պարզ է։ Ուրեմն, արդեն նոր պրեզիդենտի հետ եմ խոսում։ Ուրեմն արդեն նոր պրեզիդենտի հետ եք խոսում։ Շնորհավորում եմ, պարոն պրեզիդենտ։ Շնորհակալ եմ, Քաթի, ես էլ ձեզ եմ շնորհավորում, Miss Vice President։ Օ, քանի որ արդեն պրեզիդենտ եք, շատ եմ ուզում ձեզ հետ կարևոր գործերից խոսել։ Խնդրեմ։ Պարոն պրեզիդենտ, կարծում եմ դուք անշուշտ տեսնվելու եք այն երեք հրացանագիրների հետ։ Օ, ես, նրանք իմ ընկերներն են։ Եվ իհարկե նրանք պարտավոր են ձեզ հետ հաշվի նստել, այո։ Այո։ Դե իհարկե, ուրիշ էլ ով կարող է զինագործարանների անիվները պտտեցնել այնպես, ինչպես դուք։ Այո, այո, առանց ինձ գործարանները կփակվեն, Քաթի։ Այո, իհարկե։ Պարոն պրեզիդենտ, իսկ չի կարելի ասենք, որ, ինչպես ասեմ, այդ գործարաններից, օրինակ, ուրիշ արտադրանք ստանալ։ Օրինակ, ինչ արտադրություն, Քաթի։ Օրինակ, Օրինակ, մեկ սառնարանը օտար երկրում արժի 300 դոլար, իսկ մեկ տանկը 20 միլիոն դոլար։ Մեկ հասարակ ավտոմեքենան արժի 15,000, իսկ մեկ ռմբակոծիչը 30 միլիոն, մեկ սուզանավը 200 միլիոն, մեկ ռազմանավը 300 միլիոն դոլար, Քաթի։ Այո, այո, դուք ինչպես միշտ ճիշտ եք։ Ձեզ հետ անչափ հետաքրքիր է աշխատել, պարոն պրեզիդենտ։ Եվ ես բոլոր դեպքերում ձեզ հետ եմ։ Պարոն պրեզիդենտ։ Ես։ Իսկ կարելի է, որ ես էլ իմանամ այդ երեք հոգու անունները։ Ոչ, Քաթի, դա խիստ գաղտնիք է։ Պարոն պրեզիդենտ։ Ես։ Դուք ինձ չեք վստահում։ Դուք իհարկե շատ վստահելի անձնավորություն եք ինձ, Քաթի, բայց լավ, ես ձեզ կասեմ այդ երեք հոգու անունները, բայց խնդրում եմ, որ ոչ ոք ոչինչ չիմանա։ Օ, անհոգ Հոգ եղեք, պարոն պրեզիդենտ։ Եւ այսպես, այդ երեք հոգու անունները՝ Ջոնաթան Ֆերչայլդ, Անդրյու Սթիվենսոն եւ Ֆրենք Ռոքվել։ Անչափ շնորհակալ եմ վստահության համար, պարոն պրեզիդենտ։ Խնդրեմ, խնդրեմ։ Անչափ շնորհակալ եմ։ Ջոնը եւ Քևինը քեզ կօգնեն, որպեսզի Արմենի դիակը այստեղից տանեք, մի տեղ շպրտեք։ Ա, չմոռանաս զեկուցագիր պատրաստես, որ նա տեռոր անելու նպատակով էր մտել Սպիտակ շենք։ Օ, անհոգ եղեք, պարոն պրեզիդենտ։ Thank you, Kathy. Hello. This is Kathy. Did you get the names? Oh, good, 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 very good. What should I do now? Uh-huh. Okay, thank you. Thank you very much. Oh my God. Hello, Kathy. Mr. President? Mr. President! Hello, Mr. President. How do you feel, Mr. President? Good, good. Are you okay, Mr. President? Good, good. Mr. President? I am very fit. Are you okay? Good, good. Good, good. Good, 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 good. Oh, oh my God! Mr. President! Oh my God! Oh my God! Mr. President! I'm sorry. I'm sorry, Mr. President. I'm very sorry. Պրեզիդենտ պապդ է։ Արմենակ։ Իզուր չէ, որ թագավորները, պրեզիդենտները թագավորներից շուտ են կլմբոզ ըլլում։ Իդու ես աթոռը ջարդած է։ Ասում եմ, Խաթունիկ ջան, ողորմի քու նոր էս գյուլլի ժիլետը հագցիր, թե չէ հիմա մեռելի ու Լինկոլ Աբրահամյանի մոտ է։ Այո, քանի դեռ Սպիտակ տանն ես, գյուլլի ժիլետը վրայիցդ չհանես։ Ասա, քանի դեռ Ամերիկա ես, էս գյուլլի ժիլետը մի անի։ Հա, էս երկրում գյուլլի գործածելը պետքարանի թղթի գործածելուց էլ շատ է։ Ասում եմ, տղիցս ինչ լուր։ Տղատ այն ժամանակ, երբ հեռախոսով խոսում էիր տղայի հետ, Հա։ քրոջս մարդիկ հեռախոսակապի միջոցով գտան տղայի տեղը։ Ղուրբանը դեթամ։ Յա, իհարկե։ Տղատ հիմա շատ ապահով է եւ քրոջս տանն է։ Քրոջը ղուրբանն է դիթամ։ Ասում եմ, քուրը ջայլը դե տնբուստը բրչիկ է։ Ինչ։ Հա։ Ասում եմ, Տնբուստը բրչիկ ինչ է։ Տնբուստը բրչիկ, յանի ամեն ինչ տեղն ըլլի։ Ասում եմ, թե ջահել է, տղիս գիրլֆրենդն ըլլի, թե տնբուստը բրչիկ է, իմ գիրլֆրենդն ըլլի։ Ես տնբուստը բրչիկ աղջիկ շատ եմ սիրում։ Իրենց բդիենն որ մեկը գցում է ցած կողմն, մեկ բուզը գցում է աջ կողմը, ես էլ ես մեջ։ Ասում եմ, ես ինձ ձեն է գալիս դի։ Հա։ Օ, սա ֆաքս է։ Ֆասկ է, ֆասկ։ Ֆաքս։ Ֆաքս ինչ է գրած ֆիքսի մեջ։ Ուրեմն, այստեղ սա քեզ համար է, Արմենակ։ Հա։ Սա քեզ է հասցեագրված։ Ուրեմն, եթե դու եւ քո տղան ուզում եք մնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, ձեզ տրվում է հնարավորություն ապրելու Սպիտակ տանը։ Լավ է։ Տղայիդ տրվում է աշխատանք Սպիտակ տանը։ Նա կարող է ծառայել որպես բժիշկ։ Նրան տրվում է օֆիս, բժշկական անձնակազմ, ինչպես նաև secretary, քարտուղարուհի, մեքենա, մեքենավար, ինչպես նաև 10,000 դոլար աշխատավարձ։ 10,000 դոլար։ Այո։ Քանի դրամ տուման է անում։ 10,000 դոլարը մոտավորապես 6 միլիոն դրամ տուման։ 6 միլիոն դրամ տուման։ Այո։ Լավ է։ 10,000 դոլար ռոճիկ։ Տեղի սեկրետեր, մաշին ու մաշնավար, օֆիս էն էլ էր կոնդիշներով։ Լավ է։ Իսկ նա ամենը թողնի էդ այդ սարերի մեջ, այդ ցրտի ու բկի մեջ օֆիս բանա։ Հա։ Գիտես կյանքը որչափ դժվար է այդ սարերում։ Ժողովուրդն էլ մաշնա չունի, տրանսպորտ չունի։ Իդոնք իրանց հիվանդներին մեկը էշով, մեկը ձիով պիտի բերի, որ դոկտոր Արարատյանս բուժի։ Համա իդոնք էլ փող տվող չի, յանի չունի են որ տա։ Մեկը մերկու տնա հավ է տալիս, մեկը մեկիչ կռու խնձոր է տալի, մեկը պոպոկ է տալի, մեկը մեկիչ թութ է տալի, մեր որբևերի կին էլ որ անչի չունի, հետի մեր երեխեն հիվանդ է, երկու տնա ձու է տալիս։ Էդ է լավ կյանք։ Ես այդ երկուցում չեմ փախից, վայ, կոզի սիպտակ տանի է։ Գիտես, հա, մենք պարտական ենք այդ երկրին։ Տղես պարտական է, դու էլ ես պարտական։ Մենք զոհ ենք տվի, զոհ։ Ինչ ես ասում։ Քյացի։ Էլ ես եկա, պարոն Կարծևան։ Քյացի։ Ինչ ես բաներ ալիս։ Այո, պարոն Չեսնակ։ Ինչ է պատահել։ Ինչ է պատահել։ Ջոնը, Քևինը և Մայքլը իմ մարդիկ չեն, այն երեք հոգին էլ, որ կանգնած են, իրենց չեն ներկայացնում, ասում են, ձեր իրավունքով են մտել շենք։ Ոչ իմ իրավունքով, պրեզիդենտի հրամանով։ Oh, Mr. President, I'm very glad to see you. Are you all right, Mr. President? Good. How are you, sir? Good, good. Պարոն պրեզիդենտը ուզում է, որ դուք գնաք։ Գնամ։ Այո։ Որտեղ։ Այ այն երեք հոգու հետ, որ այնտեղ սպասում են ձեզ։ Դրանք ովքեր են։ Նրանք եկել են ձեզ ձերբակալելու։ Նրանք FBI-ի կողմից են։ Ոչ, ավելի բան։ CIA։ Ավելի։ National Security։ Ավելի։ Նրանք բարձրագույն դատարանի կողմից են։ Այո։ Bullshit! That is not the president, that's Armen! Բայց չէ՞ որ դուք սպանեցիք նրանց։ Ինչ։ Ուրեմն դուք իմ դեմ դավադրություն եք կազմակերպել, Քյաթի։ Ես որոշ չափով ձեզ հետ էի, պարոն Չեսման։ Այո, այո։ Բայց տեսա, որ դուք և մի քանի corporation-ներ շատ վտանգավոր ուղի եք ընտրել, և դրա համար էլ զեկուցեցի, ուր որ հարկն է։ Ուրեմն դուք CIA-ի օֆիցեր։ Այո, իսկ դուք ով եք։ Bullshit, ինչու ավելի շուտ չեկաք։ Դժբախտաբար, այն մարդիկ, որ սպանեցին պրեզիդենտ Քենեդիին, մինչև հիմա դեռ հայտնաբերված չեն։ Իսկ այսօրվա անվտանգության մարդիկ աշխատեցին շատ հաշվենկատ, որպեսզի կարողանան հայտնաբերել դավադիրներին։ Եվ այսօր, փառք Աստծո, հայտնաբերված են։ Հիմա դուք եք Դուք ինքներդ ասացիք նրանց անունները։ Հա, հիմա ինքը կարող է դա երկարամյա արձակուրդ։ Այո։ Ուր։ Բան։ Ամերիկայի խաղաղասեր ժողովուրդն ու պետությունը չի ուզում, որ քու նման մարդիկ ու corporation-ների նման մարդիկ աշխարհի թույլ երկրներում պատերազմ սկսեն։ Ամերիկայի ժողովուրդը պատերազմ չի ուզում։ Այո։ Հա։ Դուք միամիտ մարդ եք, պարոն Արմեն։ Դուք ձեր սահմանափակ աշխարհում իդեալիստ մարդ եք, ազատ մտածողության և բարիացակամ։ Դուք ուզում եք աշխարհը տեսնել առանց սովի և պատերազմի, հավասար ու արդար մի աշխարհ։ Դժբախտաբար համաշխարհային stock market-ներում, Փարիզում թե Լոնդոնում, Նյու Յորքում թե Տոկիոյում այդ բաժնաթղթերի արժեքը զերո է։ Զերո։ Դուք խոսում եք թույլ ազգերի, ուժեղ պետությունների, նոր զարգացող երկրների մասին։ Ոչ Ամերիկան և ոչ էլ Անգլիան, ոչ կոմունիստը, ոչ կապիտալիստը, ոչ մեկը չկա։ Այս ամենը սիստեմ է։ Մի ահավոր հսկայական սիստեմ բաղկացած տնտեսական տեխնիկայի և էլեկտրոնիկ կոմպյուտերների վրա։ Այս սիստեմն է որոշում մարդկանց լինել-չլինելու հարցը, երկրների գոյության հարցը։ 2 միլիոն մարդ Աֆրիկայում ոչնչանում է։ Կղզիները իրենց բնակչության հետ մոխրանում, ծուխ են դառնում և երկնքում անհետանում։ Դուք էլ չեք ապրում սահման ունեցող երկրներում։ Այսօրվա աշխարհը բաղկացած է մի շարք corporation-ներից, որոնք պատճառ են դառնում մեր գոյատևմանը և իսպառ շրջվում և գնում սև հորի խորքը, the black hole։ Աշխարհը բիզնես է, բիզնես, այսինքն աշխատանք, մի այլ կերպ ասած, փող վաստակել, փող, փող, փող։ Մարդը ստեղծվեց հողից և հեմնելով իր ոտքերի վրա գնաց դեպի բիզնես, այո, դեպի բիզնես։ Բիզնեսում մեկը վաճառող է, մյուսը գնող։ Մեկը շահում է, մյուսը վնասվում, կրթվածը առջևում է, անկիրթը ետևում, եւ այդ բիզնես հասկացողությունը, այսինքն այդ ահավոր հսկայական այդ նավի ղեկը, որ շարժում է անհուն տիեզերքից մինչև անսահմանություն, Ամերիկայում այն մարդկանց ձեռքին է, որոնց ագահությունը հասնում է անսահմանության։ Դա Պարույր Հայրիկյանն էր։ Խաթունի ջան, կարծես իմ գործը պրծավ, պրեզիդենտական գործս էլ պրծավ, իսկ պետք է երթամ։ Այո, այո, Արմենակ, գիտեմ։ Դե լավ։ Գիտեմ, Արմենակ, բայց միգուցե մի որոշ ժամանակ էլ մնայիր մեզ մոտ հանգիստ, լավ։ Չէ, չէ, Խաթունիկ ջան, ես մեր տուն շատ եմ կարոտի, այդ խաղողներին կարոտել եմ, այդ հավերին, տեսես, որ ձուենացի։ Արմենակ, Արմենակ, քեզ իհարկե բարի ճանապարհ Հայաստան, եւ իմ կարոտները կտանես Հայաստանին։ Միայն մի վայրկյան խնդրում եմ, սպասիր։ Էլի ուզում եմ գործ քաշեմ։ Ահա, սա մի ծրար է, որ հատուկ քեզ է հասցեագրված պրեզիդենտի կողմից։ Պարոն պրեզիդենտը քեզնից շնորհակալություն է հայտնում քո մարդասիրական աշխատանքի համար Սպիտակ տանը։ Գրավոր իհարկե շնորհակալություն, ինչպես նաև դրամական մեծ պարգև քեզ։ Կտանեմ բայթով։ Քեզ բարի ճանապարհ, Արմենակ։ Կտանեմ քեզ բայթով, կտանեմ Հայաստան թանգարան կտամ։ Դե լավ, գնացի։ Ո՞վ է։ Չես ճանաչում։ Իսկ Մոնիկան է։ Այո, Մոնիկան է։ Միկո Արմենիա։ Ես գնում եմ տուն։ Ես էլ ձեր տուն։ Դու որտեղ ես գալիս։ Միկո Արմենիա, Արմենիա go home։ Դու կարծես որտի։ Արմենիա։ Հա, հայերեն։ Ես հայերեն եմ խոսում։ Հայերեն որտեղից գիտես։ CIA-ում եմ սովորել։ Ես էլ CIA գնացի։ Այ աղջիկ, դու ես հացի շոր հագել ես, ինչ անես, որտի ես գալի։ Հա? Արի կաստեղ։ Արի ասում, կտանի։ Արի կաստեղ։ Մի հատ նենց հոյակապ պլան եմ մշակել։ Հա, ինչ ես ուզում անես։ Մի հատ գիրք եմ գրել։ Հա։ Հա, biography։ Հա։ Կթողարկենք Հայաստանում։ Հա, կթողնենք, հա։ Կթողնենք։ Հա։ Կթողնես։ Հա, չէ, Հա, դու։ հա, մեկ էլ Havana cigar shop, Mr. President։ Հավանա սիգար ուզում ես ինչ անես, հա? Ուզում ես ինչ անես Հավանա սիգարը։ Business, Բիզնես։ business, Ատոնի Mr. կամը չեմ President։ գալիս, որ